Ողջույն սիրելի հեռուստատիտող, կենտրոն հեռուստանկերության ուղիղ եթերում ենք, սկսում ենք մեր աշխատանքը, բարձր տրամադրությամբ ենք սկսում, լավ էներգիայով, ենտուզիազմով, այնպես որ առաջարկում ենք ձեզ երկու ժամ լինել մեզ հետ և հետևել մեր հաղորդմանը և տեսնել, թե ինչ հետաքրքիր հյուրեր ունենք և առանձնահատուկ հյուրեր ունենք այսօր, թե ինչ նորությունների մասին ենք խոսքը հետո կասենք և տեսնենք, թե ինչ առաջարկում ես Համլետ այսօր խոհանոցում, բայց մինչ այդ ես ողջունում եմ իմ գործընկերուհուն Տիգրանին, ողջույն։ Ողջույն, ողջունում եմ իմ բոլոր հեռուստատիտողներին, բոլորիս լավ օր եմ մաղթում, այսօր օրը տոնական է բոլորիս համար, ճակերտները մի փոքր բացեմ ու առաջ ընկնելով շնորհավորեմ հեռուստատեսությունում աշխատող մեր բոլոր գործընկերներին, որովհետև այսօր հեռուստատեսության համաշխարհային օրն է, շնորհավորում եմ նաև ձեզ տղաներ։ Շնորհակալություն, մենք էլ միանում ենք ոչ շնորհավորանքներին, բոլորին ենք շնորհավոր, այսօր կարող ենք ասել կրկնակի տոնի հատկապես կենտրոն հեռուստանկերության համար, քանի որ կենտրոն հեռուստանկերությունը, ինչպես արդեն նախորդ թողարկումներից մեկում ասացինք, արդեն 20 տարեկան է, 20-րդ տարին է, որ կենտրոն հեռուստանկերությունը իր անխափան եթերը շարունակում է, այնպես որ շնորհավորելով առաջին հերթին կենտրոն հեռուստանկերության բոլոր աշխատակիցներին, մենք նաև Անուշիկին առանձնահատուկ, քանի որ վստահ եմ այս պահին մեզ հետևում է, նրան ևս շնորհավորում ենք և բոլորին շնորհավորելով մաղթում ենք նորանոր հետաքրքիր նախագծեր, հաղորդումներ, հաջողություններ, տա Աստված, որ հետաքրքիր նորություններով և ամենակարևորը բարի նորություններով լցվի մեր եթերները։ Եվ միանգամից ողջունենք նաև Համլետին, լսենք, թե ինչ չի կունենալու հատկապես այս տոնական օրը։ Ես նույնպես շնորհավորում եմ բոլոր հեռուստաընկերության աշխատակիցներին, այսպես ասած ես դարձա հեռուստաընկերության մի մասը, շնորհակալություն ինձ թիմ ընդգրկելու համար, բոլորիս նորանոր հաջողություններ եմ մաղթում, իսկ ինչ վերաբերում է պատրաստելուն, ինչպես եւ խոսք է տվել, աշխատանքային շաբաթը սկսենք քաղցրով, որպեսզի այն քաղցրանցնի ջերմության ու բարձր տրամադրությունով պատրաստելու ենք խնձորով տարտ, ժամանակին հաղորդումներից մեկի ընթացքում ես պատրաստել եմ նմանատիպ մի դեսերտային այո, ես հիշում եմ եւ շատ համար դեղցով, այո, լուծումները տվել է դեղցով, այս անգամ, քանի որ միշտ անդրադառնում եմ սեզոնի մրգերին, չենք մոռանում նաեւ մեր ժողովրդի կողմից սիրված գոլդեն խնձորը։ Ես ասեմ շատ սիրված, այսօր հատկապես խնձոր շատ եմ սիրում։ Մեր ազգային հերոս Կարեն Դեմիրճյանի, այսպես ասած վաստակը կարելի ասել, այս խնձորի հանդեպ յուրաքանչյուր հայ յուրահատուկ սեր ու զգացմունք ունի, դրա համար այսօր պատրաստում ենք այդ գոլդեն խնձորով։ Բայց ինչու Կարեն Դեմիրճյանի, ինչու պատմություն կա, չգիտեմ։ Ես եթե չեմ սխալվում, ժամանակին Սովետական Միության ժամանակահատվածում Կարեն Դեմիրճյանը աշտարակի այդ հատվածում, օհանավան կարպի այդ հատվածում այս տեսակի խնձորների տեսակներն է բերել և այգիները դրա միջոցով դրա համար զարգացել, բազմացել է, երևի թե դրա համար էլ ունեն կարմիր գույնի Դեմիրճյան խնձորը, չէ՞, քաղցրահամ շատ հետաքրքիր ունեցող խնձոր շատ եմ սիրում, Դեմիրճյան տեսակը հատկապես, մենք նույնիսկ ունեինք այգիներ, պապիկս մշակում էր ու հենց Դեմիրճյան տեսակն էինք, ունեինք, ափսոս, այնքով ենք ասում անցյալ ժամանակով, ցանկսրտի այսօր չկան ծառները, բայց և հետո և ես նույնպես այն որ ամենասիրածս տեսակն է ու շատ եմ օգտագործում ու ամենակարևորը երբ որ կարելի ասել տարին գոնե երկու անգամ ընտանիքով միշտ ուղևորում ենք ծաղկեվանք ու ամբողջությամբ աջ ու ձախ կողմերը տայգիներով պատված են ու ամեն անգամ միշտ պետք ասած մեքենան կանգնացնենք, իջնենք այդ բայց ասա որ ամենահաճելի պահը դա ծառից երբ որ ողնում ես փոշին մաքրում ես ու սկսում ես վայելել, չէ՞, դրանից հետո հաճույք չկա, շատ էմոցիոնալ պահեր են ու պետք է ամեն մեկը ապրի որ հասկանա ինչի մասն է խոսքը, որտեղ բարերով անհնար է փոխանցել, ուստի խոստացածս կկատարեմ, այսօր կպատրաստենք այդ տարտը, բաղադրիչները շատ պարզ ու հասարակ են, շատ բան պետք չի, ընդամենը շերտավոր խմոր 3-4 հատ գոլդեն դեղին խնձորը, մի փոքր ալյուր, դարչին, շաքարավազ ու մոտ 30 գրամ չափով կարակ։ Իսկ ձու մեզ պետ չի գալու։ Չէ, ընդհանրապես ձու պետ չի գալիս։ Հետաքրքիր է։ Բաղադրությունը պարզ է, մթերքները մաչելի, հասանելի, յուրաքանչյուր խանութում կարող եք գտնել, պատրաստման եղանակն է շատ պարզ ու հեշտ, մոտարպես 30 րոպե տևելու։ Ինձ թվում է յուրաքանչյուրով տանը պատրաստի, ընտանիքի անդամները բոլորը գոհ կլինեն, թե նախաճաշի, թե երեկոյան թեյի սեղանի շուրջ, անբաժան ընկեր կարող է դառնալ։ Ես առավել քան վստահ եմ և
ես հիշելով նախորդ դեղցի տարբերակը թե ինչ համեղ է, ես պատկերացնում եմ թե այս մեկը դու փորձել ես դեղցի տարբերակը։ Դեղցինը ոչ, բայց շատ լավ հիշում եմ գազարով ինչ որ կարկանդակ էր պատրաստել։ Գազարով, որը ամբողջ հեռուստաընկերությունով փորձեցինք ու բոլորով շատ հավանել էինք։ Ամիսներ առաջ էր։ Ամիսներ առաջ, հա, դե չենք իշխել։ Ամիսներ առաջ, բայց ես հատկապես դեղ ծուկ մոտորես պլանավորել եմ, որ գազարով քեյք պատրաստել եմ, էլի։ Ահա, որը նվիրվում է մի Տիգրան Օհոլա։ Շնորհակալ, որ համը դուր եկել է ու շատ լավ, այսօր խնձորվենք պաստորեն վայելելու, դե ինչ ասեմ, քեզ բարի ընթացք։ Ձեզ նույնպես բարի եթեր։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին մշտապես մեզ հետ լինելու համար, շնորհակալություն հայտնենք Homeland ընկերությանը, որ իր պահածոներով մշտապես մեր խոհանոցի անբաժան մասն է կազմում, շնորհակալություն հայտնենք Fructovi Sat հյութերին, մեր հատկապես միշտ սիրում ենք նշել մեր հյուրերի ամենասիրելի հյութերին, այսօր մենք ևս կվայելենք այս հյութերից, եւ շնորհակալություն Կլեոպատրա ապրանքանիշին, որ մեզ հետ է, մեր գործընկերն է, եւ ամեն անգամ իր հաճելի գեղեցիկ փաթեթներով, անակնկալներով ճանապարհում ենք մեր հյուրերին տաղավարից։ Եվ այսպես ես հիմա հյութ լցնեմ մեզ գամ այդտեղ, ու մենք արդեն անդրադառնանք մեր իրադարձություններին, իսկ դու մինչ այդ ասա, տեսնեմ ինչպես անցավ քո շաբաթ եւ կիրակի օրերը։ Շաբաթօրի դեպ ես Կրկին հեռուստաընկերությունում էի, որոշակի աշխատանքներ ունենք, բայց կիրակին անցել է շատ լավ, ընտանեկան, ջերմ մթնոլորտում։ Իսկ ձեր մոտ ինչպես անցավ հանգստյան օրերը, ինչպես եք անցկացրել, հասցրել եք ինչ-որ միջոցառումների ներկայինել, թե նման անցկացրել եք։ Քանի որ եղանակները մի քիչ արդեն սառչել են, այսինքն այնպես ես չեմ ուզում ասել ցուրտ է, ասում եմ հով է, հով եղանակ է։ Ինձ կիրակի օրով հրավիրեցին ինկերներից խաշ ուտելու։ Եվ ասացին, արի, դե սեզոնային է, չէ՞, բացվել է խաշը, ահա, սա քեզ։ Շնորհակալություն։ Եվ մենք որոշեցինք առավոտ շուտ հավաքվել ընկերներով, ընտանիքներով, ծնողներով եւ նստենք հաճելի զրուցենք եւ վայելենք խաշը։ Բայց այստեղ կա մի հետաքրքիր փաստ, որ ես չեմ սիրում խաշ եւ չեմ ուտում։ Ես այդպես ուրիշ բանկեր եմ, բայց ես մասնակցեցի իբրև թե ես էլ եմ ուտում, իբրև ես էլ։ Կարևոր է արարողակարգն է։ Արարողակարգն է, այո։ Այնպես որ լավ անցավ կիրակը։ Դա արդեն երկրորդ հայ։ Կարևոր արարողակարգն է, որ մարդիկ սիրում են այս եղանակին հատկապես հավաքվել խաշի սեղանից շուրջ ու դա հրաշալի առիթ է ընկերերով հավաքվելու, զրուցելու, անցածի մասին, պլանների մասին զրուցելու, նորի հնի մասին եւ շատ լավ առիթ է հատկապես առավոտ շուտ, երբ որ հավաքում ես, այն որ նոր քնից արթնացել ես, գալիս, նստում ես ու տենց միանգամից իրար հետ, շատ լավ է։ Եղանակ ասացինք, եղանակի մասին ասենք։ Ինչպես հայտնում է արտակարգ իրավիճակների նախարարությունը, սեպտեմբերից նոյեմբերի միջև 25-ը տեղումներ չեն կանխատեսվում, տեղումներ չեն լինի նաև մայրաքաղաք Երևանում, իսկ օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի, այնպես որ խաշի եղանակը շարունակվում է։ Ահա։ Կես կատակ, կես լուր։ Այո։ Այնպես որ մեր գեղեցիկ աշնանային եղանակը շարունակվում է, մենք շարունակում ենք վայելել մեր գունառատ աշունը, եւ դա ինձ օրինակ, չգիտեմ, շատ դուր է գալիս, ես չգիտեմ ովքեր ոնց աշունը ոնց են սիրում են, չեն սիրում, բայց ինձ որ աշունը հատկապես շատ դուր է գալիս, ես սիրում եմ աշնան հատկապես անձրևային, այն մի տեսակ սենց տերևի հոտ ունի է, սենց պատկերացրեցի։ Որ անձրևը գալիս, այո, ես սիրում եմ աշնանքները, դեղի նկարբինը, ոսկին։ Մենք հասկացանք իրար։ Այս պահին առաջարկում ենք տեսահոլովակ, տեսահոլովից հետո կվերադառնանք, կզրուցենք մեր իրադարձությունների մասին եւ արդեն հաջորդիվ կդիմավորենք մեր հյուրերին, այնպես որ մնացեք մեզ հետ, քանի որ ունենալու ենք հետաքրքիր հյուրեր եւ հետաքրքիր մի աշխարհի մասին ենք խոսելու այսօր։ Մնացեք մեզ հետ։ Իմանուշ Հայաստան ջան, պատկերացնում ես Հայաստանը վերևից դիտես, ասենք օդապարիկով։ Հրաշալի տեսարան։ Հրաշալի տեսարան։ Երբևէ փորձել ես։ Չէ, դու նստել ես օդապարիկ։ Ես չէ, որովհետև ես բարձրությունից վախենում եմ։ Կան պլաներում։ Սիրում ես ադրենալին այդպեսի։ Ահա որ շատ։ Օ՜։ Բացի այն, որ ես եմ սիրում, կինս էլ է սիրում։ Այ այդ արդեն։ Հիմա արդեն պլանավորել ենք, որ այդ կարող եք այսօր էլ փորձել, ասեմ ինչու, որովհետև այսօր 1783 թվականին հենց այս օրը տեղի է ունեցել մարդու առաջին թրիչքը օտապարիկով։ Հասկացա՞ր։ Այսօր շատ հատկանշական կլինի, եթե փորձեք, բայց այսօր այսօր դժվար է։ Իսկ ու մի հագստի օրն է, այսօր չէ, կարծեմ քո հագստի օրն է քիչ։ Եթե կարելի է դեպիս անում։ Մի առավոտյան մի աշխատանք, որից հետո խիտ գրաֆիկից թեթև է հատկապես։ Այո, ես օրինակ շատ մեծ ցանկություն ունեմ թրջելու հենց օտապարիկով օթում լինելու կամ ուղաթիռ նստելու, չեմ նստել, ուղաթիռ չեմ նստել, օդապարիկում չեմ եղել,
չեմ այն որ բարձրից որ sense ցածկում են, այդ դա էլ չեմ արել։ Ես էլ չեմ արել ու գիտեմ, որ միջև այդ ռիչկը մարդիկ անցնում են շատ երկար հետազոտություններ, որից հետո նոր արդեն նրանց կհետաքրքրեն, որպեսզի նրանք դա հետո թուղթ են ստորագրում, որ եթե ինչ-որ մի բան եղավ, իրանք իրանց վրա է պատասխանատվությունը եւ մեղք մնում իրանց վրա, որ շարից փորձանքից հեռու, ինչպես ասում։ Ես կբավարարվեմ միայն օթանավի կադրերով, օթանավից տեսնելով եւ միայն մարդկանց նկարածներով, որովհետեւ բարձրությունից իրականում շատ վախ ունեմ։ Մենակ բարձրությունից։ Բարձրությունից։ Ես օրինակ շատ փակ տարածքներից, օրինակ եթե շատ նեղ երկու պատ լինի, այդ արանքը երբեք չեմ մտնի, ասենք։ Պատկերացրեցիք, դա մի քիչ այ դա է։ Չէ, ես ցանկ մտնեմ բարձրությունից վախ ունեմ։ Հա, դե լավ։ Հետաքրքիր։ Դե տարբեր մարդու տարբեր ձև են։ Եվ ունենք եւս մեկ համաշխարհային օր, շատ հետաքրքիր համաշխարհային օր է, ողջունելու եւ բարևելու համաշխարհային օրը։ Ինչ հաճելի է, որ մենք ամեն առավոտ առիթ ունենք այս տաղավարից ձեզ ողջունելու, բարևելու, բարի մաղթելու, լավ օր մաղթելու։ Դու օրինակ ո՞ր բառն ես ավելի շատ օգտագործում, ողջույն, բարև։ Ավելի շատ նայած թե ո՞ր միջավայրում եմ գտնվում, ընկերական միջավայրում ողջույն, բարև, բան, իսկ արդեն մի քիչ պաշտոնական միջավայրերում ուզած չուզած սկսում ես բարև ձեզ, ինչպես եք, ասել այդ վիճակներին։ Ես երբեմն ողջույն, բայց գիտեմ, որ մարդկա ընդամենը ասում եմ կարճ, բարև։ Բոլորի դեպքում, եթե շատ մարդ է լինի, քիչ մարդ է լինի, մենակ մուտքի ժամանակ ասում է բարև։ Այսպես նայում է, շատ հետաքրքիր է միջալը, որովհետև անսպասելի է։ Միշտ սովորես, որ քեզ ասեմ բարև ձեզ, ողջունում եմ ձեզ, կամ չգիտեմ, ասես, չէ՞, բայց ինքը գալիս է ասում բարև, ու վերջ։ Ու մեր հեռուստաընկերությունում էլ, երբ որ առաջին օրերին, դեռ տարիներ առաջ, երբ որ այստեղ ընդունվեցի աշխատելու, բոլորը միմյանց անկախ նրանից ճանաչում էին, թե չէ, բոլորը միմյանց ողջունում էին, բարևում էին, ու դա արդեն տալիս էր նոր լիցքեր, որպեսզի օրդ ավելի լավ սկսես, իսկ աշխատանքդ ավելի արդյունավետ ու գրագետ կազմակերպես։ Այ, բայց այդ մի բան կա շատ կարևոր թաքնված։ Այդ ողջունելը, բարևելը պետք է լինի ժպիտով, որովհետև ժպիտով դու փոխանցում ես տրամադրություն։ Այս ասացի ու հիշեցի Միացյալ Նահանգների մասին, երբ որ մի հաղորդում էի դիտում մի անգամ, ասացին, այ դուք օրինակ ասացին, հաղորդավարը ասաց, դուք չգիտեք թե ինչու են, հատկապես ինչու են բոլորը ժպտում բարևելուց, շփվելուց Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եւ հետաքրքիր էր, որ ես բացահայտեցի, որ քանի որ այնտեղ մարդիկ անընդհատ ներգաղթել են եւ Միացյալ Նահանգներում որպես այդպեսին կոնկրետ ազգություն հենց այդպես չկա, եւ բոլորը այստեղից, այնտեղից, Եվրոպայից, աշխարհի ամենատարբեր ծայրերից հատկապես գալիս են այնտեղ, եւ քանի որ բազմալեզու է եղել եւ մարդիկ չեն կարողացել իրար հետ շփվել լեզուներով, մեկը պատկերացրու չինացի, մյուսը չգիտեմ ռուս է եղել, այն մեկը հայ է եղել, մյուսը կորեացի, չեն կարողացել հասկանալ իրար, ստիպված եղել են ժպիտով, այնտեղ ձերքով, ոտքով ժպտացել են։ Hello, good morning, բարեզ, դե ժպտացել են, ժպիտով փորձել են այդ երկխոսությունը իրար մեջ կազմել, հա։ Ու շատ հետաքրքիր պատմություն են ինձ համար, ես էլ մտածում եմ, թե ինչու են միացան անգլին բոլորը իրար ժպտում։ Hello, ֆաստորեն, հա, ինքը շատ հետաքրքիր ու քին արմատներ ունի։ Տարինակ չի քեզ, օրինակ տարինակ չի, որ հիմա Հայաստանը որ միտեղ մտնում ես, ասում ես բարեզ, ասում ես բարեզ։ Չէ, միակամից տրավմատացում։ Ինչո՞ւ ես։ Ժպիտով ես մտնում, կասկածում։ Հա, ժպիտով եմ մտնում, ասում եմ, չէ ժպտում ես։ Ինչո՞ւ։ Մի բան են չես մարդու հետ։ Կամ էլ ընդհանրումա, որ իր հետ ինչ-որ մի բան են չի։ Կամ էլ դիտակարակը չէ։ Այն տարբերակն էլ է իրականում ակտուալ։ Ավելի ակտուալ է, ես կասեմ, Հայաստանի պայմաններում, քան թե։ Կան հակառակը։ Նաև մի հետաքրքիր համաշխարհային օր ունենք, որի մասին ես քիչ առաջ շատ լավ ճակնարկեցա, հեռուստատեսության համաշխարհային օրն է։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք մեր բոլոր գործընկերներին, մեր շատ սիրելի գործընկերուհուն Անուշիկին։ Անուշիկ ջան, քեզ մաղթում ենք, որ շուտ լավանաս ու առողջանաս ու վերադառնաս մեզ հետ, մեզ մոտ, այստեղ եթեր։ Այո, եւ ունենք այս պահին տեսանյութ, որ առաջարկում ենք ձեզ հեռուստատեսության մասին, տեսնենք թե ինչ է պատմում տեսանյութը, եւ եւս մեկ անգամ շնորհավորելով բոլոր հեռուստանկերություններին եւ հեռուստանկերության բոլոր աշխատակիցներին։ Խնդրեմ դիտենք տեսանյութը։ Հեռուստացույց ստեղծելու տեխնիկական և վարկածային բազան առաջացել են ռադիոյի ստեղծումից հետո։ Հեռուստատեսության պատմությունը սկսվել է մոտ 1 դար առաջ, իսկ առաջին փորձերն իրականացվել են 1920-ականների սկզբին ԱՄՆ-ում, Ճապոնիայում և Խորհրդային Միությունում։ 1933 թվականին ամերիկացի ինժիներ Վլադիմիրին հաջողվեց հորինել կաթոդային խողովակ, որը դարձավ հեռուստացույցի հիմնական մասը։
Նրա հայտնագործության շնորհիվ Մեծ Բրիտանիայում եւ Գերմանիայում կանոնավոր հեռուստահաղորդումներ են սկսվել արդեն 1936 թվականին, իսկ 1941 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Սակայն միայն 20-րդ դարի 50-ական թվականներին հեռուստատեսային հաղորդումները լայն տարածում գտան Եվրոպայում։ Զարգացող երկրների մեծ մասում պետական և մասնավոր հեռուստաընկերությունները ի հայտ եկան ավելի ուշ, 60-ականներին և 70-ականների սկզբին։ Հեռուստատեսությամբ եթեր հեռարձակվող կադրերը պետք է պատմեն ամեն ինչի մասին, իսկ սև և սպիտակ եթերները անզոր էին փոխանցելու տարվա եղանակների գունային գաման և ավելի պատկերավոր ու գեղեցիկ դարձնել եթերային թողարկումը։ Հայ գյուտարար Հովհաննես Ադամյանը ստեղծեց երկույնանի սարք ազդանշանների հաղորդման համար։ Հովհաննես Ադամյանը հեղինակն է այն առաջնային տեխնոլոգիայի, որը ընդգրկված է գունային հեռուստատեսության ստեղծման հիմքում։ Հունավոր հեռուստատեսություն ստեղծելու իր նախագիծը նա անվանել է հեռատես։ Նրա հետազոտությունների արդյունքներում սարքի գործող նախատիպը չի ստեղծվել, իսկ մշակված սկզբունքը ներդրվել է գունային հեռուստատեսություն ստեղծելիս և առաջին անգամ ցուցադրվել 1928 թվականին Լոնդոնում։ Հովհաննես Ադամյանը համարվում է գունավոր հեռուստատեսության նախահայրը։ Հայկական հեռուստաեթերում կենտրոն հեռուստաընկերությունը հայտնվեց ուղիղ 20 տարի առաջ, 2002 թվականին։ Տարիների աշխատանքը ապացուցել է, որ ոլորտում առաջատար դիրքեր զբաղեցնելուց և մեծ հեռուստալսարան ունենալուց բացի, կենտրոնը մի մեծ ընտանիք է։ Նկարահանումներից կան բազմաթիվ դրվագներ, որոնք դուրս են մնացել եթերից, քանի որ հեռուստատիտողին ներկայացվում է պատրաստի և մոնտաժված տարբերակը։ 2022 թվականը խորհրդանշող այս գեղեցիկ կենդանին վագրը քաջը արված վախում։ Չեմ կարող աշխատել։ Առատությամբ գողացողը առատաձեռն։ Ինչ։ Առատությամբ գողացել է։ Առատ գումար է գողացել մարդը։ Շռայլ, մեծ, լիքը, ոնց ասեմ։ Այս դիբիլները սա հեսա վրես է լցվելու։ Շուշուտ ասեմ գնանք։ Հենց այս հարցերի պատասխաններն են մոռացանում։ Մի օպերատորը երբ որ սկսում անի արտերիտ վրա ազդել։ Ես ասում եմ, դա քիչեսյան քիչենիա։ Խոսք ես ինչի՞ համար են բերել սա։ Որ էս ասում ես։ Խոսքը գնում է այս ոդկով բեռնախցիկը բացել փակելու մասին։ Ահա, մի վարկան։ Ահա, այս սենսորը, ահա։ Տեսեք, ահա, տեսեք, փակվեց։ Հեռուստատեսությունը եղել և շարունակում է մնալ չբացահայտված ու սարմանահրաշ աշխարհ։ Այսպիսի տեսանյութ, որ պատմել հեռուստատեսության մասին սիրելի հեռուստատիտող, իսկ հիմա մենք արդեն մեր տաղավարում ունենք հյուր, շատ սիրելի մարդ, որ սիրով հիմա Տիգրանին կներկայացնի և կզրուցենք կրկին հեռուստատեսության մասին։ Այս պահին մեր տաղավարում է մեր շատ սիրելի գործընկերուհին, Էպիկենտրոն լրատվական ծրագրի տնորենը Մարիամը Պետրոսյան, բարի առավոտ, բարի գալուստ մեր տաղավար։ Բարի առավոտ, շատ տպավորիչ, շատ գեղեցիկ, շատ հյուրընկալ տաղավար ունեք, դեպ, շնորհավորում եմ ձեզ, մեր բոլոր գործընկերներին, հայկական հեռուստատեսության բոլոր նվիրալներին։ Շնորհակալություն, փոխադարձաբար մենք էլ ձեզ ենք շնորհավորում, քանի որ բազում տարիներ արդեն գիտենք, որ հեռուստատեսությունում եք և հասցրել եք բավական հսկական ճանապարհ անցնել և կուզեմ, որ այդ ճանապարհի մասին պատմեք, թե ինչպես սկսվեց, ինչպես զարգացավ և ուր ենք հասել։ Ուրեմն 23 տարի է, որ հեռուստաընկերությունում եմ աշխատում, դե ժուրնալիստ լինելու երազանքը, այսպես ասած, մանկուց արդեն ձևավորված էր, որ ես պիտի ժուրնալիստ դառնամ։ Հեռուստատեսությունում հայտնվելը եղել է, չեմ ասի պատահական, այսպես երազանքի իրականացման ճանապարհին մի փուլ, այն ժամանակ ես իդեպեն սերնդից եմ, որ մենք թուղթու գրիչով էինք ռեպորտաժների տեքստեր գրում, VHS կասետի վրա նկարահանումներ իրականացնում, իհարկե բարդ ճանապարհ էր դա, ժուրնալիստ, հետո հեռուստամեկնաբան, լրատվական շուրջօրյա եթերներ և այլն, խմբագիր,
պատասխանատու խմբագիր, եթերի պատասխանատու խմբագիր, հիմա Էպիկենտրոն լրատվականն եմ ղեկավարում, շատ իմ ճակատագիրը, գիտեք, շատ բարեհաճ է գտնվել, ես շատ պրոֆեսիոնալ ու լավ մարդկանց հետ եմ աշխատել, լավ դպրոց եմ անցել, որը իհարկե որևէ կրթության հետ, որևէ համալսարանական կրթության հետ չեմ փոխի երբեք, օրինակ մեր հայկական հեռուստատեսության սենսեին են ասում, սենսեին անվանում նրան, գնելն Ալբանդյանի հետ 3 տարի միևնույն նյուզրումում աշխատելը, ինձ համար դա ցանկացած համասարանական կրթությանը հավասար չեմ կարող նույն նժարի վրա դնել կշերքի, դա անգերազանցելի տարիներ էին իսկապես, այդ հումորները, այդ վեճերը մասնագիտական, այդ Առանց վեճերի, իհարկե, դրանք բոլորը թրծեցին ինձ, դրանք բոլորը եփեցին ինձ եւ հիմա ունեմ այն, ինչ ունեմ, ինչի համար շնորհակալ եմ Աստծուն, ճակատագրին եւ ինչու՞ չէ նաեւ իմ աշխատասիրությանը։ Այո։ 23 տարի նշեցիք, որ հեռուստատեսությունում եք աշխատում, այնտեղ թուղթ գրիչից մինչև այս պահին չիպեր եւ այլն։ Բացի սա, ինչ փոփոխություններ են տեղ գտել մեր առօրյայում, մեր մասնագիտական աշխատանքի շրջանակներում, որոնց մասին կցանկանաք այս պահին նշել։ Տեսեք, այս աշխարհում, Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման փուլում շատ դժվար է վազել, հասնել։ Հեռուստատեսությունը թվում էր մի պահ պիտի նահանջի, բայց մենք էլ, դուք էլ, մեր անձնակազմն էլ առհասարակ հայկական հեռուստատեսության անձնակազմը կարողացավ հաղթահարել դա եւ կարողացավ համահունչ քայլել տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը զուգընթաց։ Ես չեմ ուզում ասել, որ մեռնում է հեռուստատեսությունը, չի էլ մեռնի, որովհետեւ կան նվիրյալներ, կան մարդիկ, կան մասնագետներ, որոնք ամեն ինչ անում են, որպեսզի մենք հաղթենք։ Բայց այ ինձ հետաքրքիր է համեմատականի մեջ անցկացնելով, տեսեք, դուք շատ լավ նշեցիք նախկինում եւ այս պահին, թե չգիտենք արչեվում ինչ կլինի, բայց գոնե թե կարող ենք ասել այս պահին, նժարի վրա որ դնում ենք եւ նայում ենք զարգացվածության աստիճանը, այ ինչպես եք դուք գնահատում մեր օրը, մեր օրյա հեռուստատեսությունը եւ հեռուստատեսությունները, որովհետեւ վստահ եմ գիտեք նաեւ մնացած հեռուստատեսությունները ինչպես է զարգացումը։ Սկսնակ լրագրողներին էլ, ուսանողներին էլ շատ ասում եմ, պրակտիկանտներին, որ հայկական հեռուստատեսությունը պիտի, օրինակ, լրագրողը, եթե լրագրողը չկարողացավ հետևել տենդենցներին, կամ եթե լրագրողը չկարդաց իր բառամթերքը զարգացնելու համար, չհետևեց այն, ինչ տեղի է ունենում աշխարհում, գիտեք, մի էսպիսի բան, մեզ շատ մոտ է սովետական խորհրդային տարիների դպրոցը, այդ դպրոցին իսկապես պետք է հետևել, իհարկե արևմտյան լրատվամիջոցներն էլ շատ առաջատար են եւ այնտեղ էլ կան շատ հայտնի անուններ, բայց եթե օրինակ լրագրողը իր կյանքում երբևէ չի դիտել օրինակ Պոզների հարցազրույցները, չի հետևել օրինակ Պարֆյոնովի Նամետնի հաղորդմանը, ինչի վրա, այսպես ասած, ես մեծացել եմ եւ ինչ ինձ համար դաս է եղել ցանկացած Պոզների հարցազրույց, ուրեմն ինքը չի հաջողելու։ Ես ավելի շատ լրատվական բլոկում եմ պատասխանատու եղել եւ այդ փուլի մասին կարող եմ ասել, մնացածն էլ է լինույն է, եթե լրագրողը մոնտաժողի հետ կռիվ տված չեղավ, օպերատորի հետ կռիվ տված չեղավ կադրի համար, լուսավորողի հետ լույսի ստվերի եւ այս կռիվը տված չեղավ, ինքը չի հաջողելու, ինքը հեռուստատեսությունում անելիք չունի։ Շատ ճիշտ է, ծառայություն եք ղեկավարում, տանից էլ եք աշխատում, դժվար չի հետևել այդքան նորություններին, լրահոսին, որ տեմպից հետ չմնաք, տանից էլ եք աշխատում։ Ես չեմ աշխատում, միայն քնած ժամանակ։ Լրատվական հոսքին տեղեկացված լինե, ես չեմ աշխատում, միայն քնած ժամանակ եւ առավոտյան տանեցիներին ասում եմ, երբ որ ես արթնանում եմ, խնդրում եմ կես ժամ ինձ չխոսեցնեք, ես կես ժամ, հիմա փառկացու, այդ կես ժամը արդեն անցել է, որ ես էստեղ եմ, դուք շահել եք։ Հա, 30 րոպե ես պիտի չխոսեմ, մինչև ես արթնանա, մինչև ուղեղս արթնանա, եւ արդեն գնում է պլանավորումը օրվա ծրագրի, օրվա այն, ինչ պետք է անենք։ Այնց հետաքրքիր է։ Ներողություն, խնդրեմ, ինձ հետաքրքիր է։ Եղել է մի պահ, որ գա այն պահը, որ դուք մտածեք, որ չէ, պիտի այնուամենայնիվ ուրիշ մասնակցություն ընտրեի։ Այս ինչի ընտրեցի հենց այս։ Երբեք չի եղել։
ու ես երբեք չի եղել պահ, որ ես չաշխատեմ, դա եղել է երեխաներիս ծնունդի ծննդյան հետ կապված, հա, ընթացքը, մի որոշ փուլ մի քանի ամիս, ու չի եղել 23 տարվա ընթացքում մի փուլ, որ ես չաշխատեմ։ Անցել եմ Հայաստանի առաջատար լրատվամիջոցներով, այն ժամանակ Armenia TV-ին, որտեղ մենք գրիչով էինք գրում, այսպես ասած, դեռ կուկուռուզնիկի ժամանակներից, իսկապես մեծ դպրոց էր դա, տարբեր լրատվամիջոցներով ճանապարհ եմ անցել եւ ես շատ ուրախ եմ դրա համար, ես հպարտ եմ դրա համար, ես ձեռք եմ բերել լավ ընկերներ, ես փողոցում քայլում եմ գլուխս բարձր, ես սիրում եմ բոլորին։ Իդեպ, հեռուստատեսությունում վերջերս երեխաներ էին եկել մեր հեռուստաընկերություն մեդիագրագիտության շաբաթվա շրջանակում, տեսեք, երեխաները, մեծահասակները եւ ընդհանրապես բոլորը գիտեն, հեռուստաընկերությունը մի հաղորդավարի են տեսնում, ճիշտ է։ Հիմա երբ որ ես բացեցի մեր խոհանոցի գաղտնիքները եւ ցույց տվեցի իրենց, թե ինչքան մարդ է աշխատում այդ վահանակի մոտ եւ ասացի, որ ես բոլոր մարդիկ կարեւոր են եւ առանց մեկը մյուսի աշխատանքի, առանց թիմային աշխատանքի հնարավոր չէ այն ամենը տեսնել, այն ինչ որ դուք տեսնում եք, այսինքն հաղորդավարը բազմաթիվ աշխատողներից մեկն է, հետևաբար ուզում եմ այսօր նաև արժևորել բոլորին, ովքեր աշխատում են հեռուստաընկերությունում, վահանակի մոտ նստած մարդկանցից լուսավորող հնչյունային ռեժիստոր, օպերատորները, մեր մաքրուհիները, բոլորը այսօր պիտի շնորհակալական խոսքեր լսեն, շնորհավորանքի խոսքեր լսեն։ Այո, իսկապես դա այդպես է, եւ թիմային գիտակցությունը ամենակարևորն է։ Ոչ միայն հեռուստատեսությունում, տեսեք, նույնը կարող ենք օրինակ վերել թատրոնում, կարող ենք կինոյում եւ այդպես շարունակում են բժշկության մեջ թեկուզ եւ այսինքն որտեղ որ կա, մենք տեսնում ենք արդյունք, բայց այդ արդյունքի վրա թե ինչքան մարդ է աշխատում, ինչ թիմ է աշխատում, դա միայն թե դերևս մեզ է հայտնի, հեռուստա էկրանոց մենակ մարդիկ տեսնում են, ասել ձեզ հաղորդավարին պատրաստ եւ չեն տեսնում են մնացածին։ Լրատվական բլոգում եք միշտ աշխատել, իսկ եղել են դեպքեր, որ գնակտուն կամ գերեկոյան շատ ուշ ժամ ինչ որ իրադարձություն տեղի ունենա ու թողեք ամեն ինչ ու շտապեք հեռուստաընկերություն աշխատանքը շարունակելու համար։ Գիտեք, ինձ համար շատ բեղմնավոր փուլ էր, երբ որ ես Armius TV-ում աշխատում էի, նա շուրջօրյա լրատվական հեռուստաալիք էր, 2013 թվականին նախագահական ընտրությունների քարոզարշավի ժամանակ ուրեմն մահափորձ էին կատարել Պարույր Հայրիկյանի դեմ, կրակել էին նրա ուղությամբ եւ այդ օրը մենք ժամը 12-ն էր գիշերվա արդեն վերջին եթերն էր եւ դրանից հետո ուրեմն տաղավարի դուռը բացում Արտակ Ալեքսանյանը մեր ղեկավար, ասում է Մարիամ, կասես մեկանց կեսել ենք եթեր մտնում։ Okay, կասեմ, մեկանց կեսել ենք եթեր մտնում։ Մի խոսքով իրադարձությունները եկան, ամփոփեցինք էսպես, ու ինձ ես գիտեմ, ժամը մեկանց կեսը վերջին եթերն է։ Մեկանց կեսի եթերի ավարտին մնացել են վարկյաներ, դուռը բացում։ Մարիամ, կասես երկուսանց կեսել ենք եթեր մտնում։ Ու ասեցի, լավ, երկուսանց կես ենք եթեր մտնում, հարգելի հեռուստադիտողներ, ժամը երկուսանց կես լուրերի հաջորդ թողարկումն է, դե մարդիկ հեռուստացույցի դիմաց սպասում են տեղեկատվության, իսկ մենք որպես շուրջօրյա հեռուստաընկերություն պիտի ապահովենք ամենաթարմ լրատվությունը։ Նու այդ եթերից հետո ասեցի Արտակ, արդեն կանչեմ ամուսնուս, որ գա տուն տանի, հա, կանչի։ Երկուսանց կեսի եթերն էլ անցավ, ամուսինը եկավ երեխաները մեքենայի մեջ, երեքանց կեսի եթերել ունեցանք, այդ օրը լուսացրեցինք ընտանիքով Armius հեռուստաընկերությունում, հա, անդադար եթեր ունեցել։ Անդադար եթեր ենք ունեցել, եղել է, եկել ենք տուն, նորից գնացել ենք աշխատանքի, շատ խառը պատմություն։ Զվարճալի դեպքեր։ Զվարճալի երևի դա էր, որ կարող էի առանձնացնել, շատ կան զվարճալի դեպքեր, երբ որ տաղավարում օրինակ, հա, սեղանի տակ հայտնվում է ու ռեպորտաժը չավարտված, օրինակ ոտքերի տակ հայտնվում է տեխնիկական սպասարկողը, որը եկել է լար ուղղելու, բայց ինքը քո ոտքերի տակ ու դու ստիպված ես բացումը կարդալ, այնպես ինչպես ոչինչ չի եղել։ Գիտեք, զգացմունքայնությունը, այսպես ասած, շատ պիտի չխանգարի եւ հեռուստամեկնաբանին եւ լրագրողին, բայց ես շնորհակալ եմ իմ թիմին, Էպիկենտրոն լրատվականի բոլոր լրագրողներին, որովհետեւ տեսեք, երբ որ իրենք օրինակ լրագրողը գալիս է Եռաբլուրից եւ մի տխուր պատմություն է այնտեղ ականատես եղել եւ գալիս է, ես գուցե իրենց շատ չեմ ասել, բայց ես ապրում եմ իրենց հետ, նկարահանման պահից սկսած մինչև ռեպորտաժի ծնվելը ես ապրում եմ, ես կարեկցում եմ եւ ես մտնում եմ այդ լրագրողի հոգեվիճակի մեջ մինչև ռեպորտաժի ծնվելը, որովհետեւ այսօր զգացմունքայնությունը մեր օրերում հատկապես թաքցնելը իհարկե
շատ բարդ է եւ այդ զգացմունքայնությունը աշխատում է ռեպորտաժներում ու ես շնորհակալ եմ բոլորին եւ ոչ միայն Էպիկենտրոնի այլ adekvat լրագրողական բոլոր անձնակազմերին որ այսօր կարողանում ենք ներկայացնել այն ինչ որ կա իսկ դա մեր գործն է օբյեկտիվ անաչար լրատվություն ներկայացնելը հերոստատիտով շատ անգամ մենք այս հատկապես պատերազմական այս բարձ շրջանում մենք տեսանք 1-2 դեպք ես կոնեթե հիշում եմ դուք գուցե ավելի շատ տեսած լինեք բայց եղավ մեկնաբանի կողմից հուզմունք եւ արտահայտման խնդիր բայց այնուամենայնիվ ես գիտեմ այսինքն այդպես գիտեմ գուցե եւ մի քիչ սխալվում եմ բայց գիտեմ որ բոլոր դեպքերում անկախ դրանից թե ինչ լուր ես դու հայտնում այդ նեյտրալ ոնց ասեմ առանց զգացմունքի այդ ուղակի զուտ մեկնաբանումը շատ կարևոր է որովհետեւ պետք է թույլ չտաս տեղի տա զգացմունքների քանի որ այդ դեպքում արդեն կփոխվի տեսեք ձեր ներկայացրած միջադեպ չի ասեմ ձեր ներկայացրած այդ պատմության ես վկան եմ եղել հանրային հեռուստաընկերությունում երբ որ աշխատում էի եթերի պատասխանատու խմբագիրն էի Իսկապես աղջիկը հուզվեց, դա թաքցնելը եւ հերոսների անունները կարդալը, որոնք զոհվել են պատերազմի ընթացքում, դա իսկապես շատ ծանր եւ դաժան աշխատանք է։ Իսկապես պիտի կարողանաս էմոցիաներդ զսպել, բայց դե երբեմն այո։ Ծանր օրերում ենք հիմա ապրում։ Շատերը նորմալ ընդունեցին հանդիսատ, նկատի ունեմ հերոստատի տողից, այսինքն հասկացան ինչի ինչոց է ինչ է կատարում ու յուրաքանչյուրն էլ կարող է լինել այդ տեղում եւ նույն վիճակում հայտնվել։ Երկար տարիներ դուք եք եղել հրատվական մեկնաբանի պաշտոնում, ձեր հետ եղել են նմանատիպ դեպքեր, որ եթերում հուզվեք, արտասվեք։ Ճիշտն ասած, ես կարողացել եմ զսպել էմոցիաներս, կարողացել եմ կառավարել ինձ եւ կյանքում էլ գուցե հավասարակշռված մարդ եմ ու դա ինձ օգնել է։ Չի եղել, չեմ կարող ասել, թե զսպել եմ ինձ։ Իհարկե ռեպորտաժի ընթացքում արցունքներ եկել են, ես դա մաքրել եմ, բայց հեռուստադիտողը դա չի զգացել։ Հեռուստատեսությունը ինչ է ձեզ համար։ Հեռուստատեսությունը մի ամբողջ կյանք է ինձ համար։ Հեռուստատեսությունը այն վայրն է, որտեղ ես ներդաշնակ եմ, որտեղ ես ապրում եմ, որտեղից ես էներգիա եմ ստանում, որտեղ նաև էներգիա եմ շատ տալիս ու ներդաշնակություն, կյանք, հերոստայինկերությունը։ Ու առհասարակ հերոստայինկերությունը մոլորակ է մոլորակի մեջ։ Այո։ Եթե երկրորդ անգամ հնարավորություն ունենայիք նորից մասնակցություն ընտրելու, լինեիք այն տարիքում, երբ որ նոր դիմել եք համալսարան, ձեր առաջին քայլերն եք արել լրագրության, հետո արդեն հերոստատեսային մյուս մասնակցությունների ոլորտում, էլի կընտրեիք այս ճանապարհը։ Չի փոխի ոչինչ, ամեն ինչ Աստծո կամոք գնում է այնպես, ինչպես որ պետք է։ Բայց դա նրանից է, որովհետև արդեն երկար ժամանակ անցկացնում, այսինքն տարիների շատ նվիրում եք ունեցել այս ոլորտին, թե մի քիչ ավելի ինձ հոգեհարազատ է դիվանագիտությունը, միջազգային հարաբերությունների ոլորտը, ուզում էի նույնիսկ երեխաներս գնային այդ ճանապարով, բայց դե հիմա ով է մայրիկի ուզածը իրականացնում, հա։ Այո, նստում են հակառակը։ Դիվանագետի աշխատանքն է ինձ մի քիչ ավելի հոգեհարազատ, բայց չի փոխի իհարկե։ Այո, նույնպես շատ կարևոր մասնագիտություն է, բայց ինձ հետաքրքիր առաջին քայլերը օրինակ, որ սկսեցիք։ Դե առաջին քայլերը էլի այդ բարդությունները նախ եղել եմ ժուրնալիստ լրագրող, որը ռեպորտաժներ էր պատրաստում։ Հետո առաջարկ ստացա վարելու ժամը լրատվականը, դա 2000 թվականներ, մոտ 22 տարի առաջ։ Armenia TV-ում, հա։ Եվ ես երկուսն էլ հասցնում էի անել, եւ ռեպորտաժներ էի պատրաստում եւ եթեր էի մտնում։ Իհարկե չի կարելի ասել, որ հուզմունք չկար, շատ էր հուզմունքը, հուզմունք հիմա էլ կա։ Հիմա ես որ ես տաղավարում եմ, ինչքան էլ ներդաշնակ լինեմ տեսախցիկի հետ, ինչքան էլ սա արդեն իմ տունն է, կա հուզմունք, չի կարելի ասել, որ չկա ու որևէ մեկը չի կարող ասել, թե եթերում ինքը չի հուզվում, չի լարվում, չի ձգվում, դա պետք է, դա պետք է։ Հա, հուզմունքը կա, հուզմունքը շարունակվում է նաև 20-22 տարի անց։ Այո։ Դա պետք է որպեսի դու զգաստանաս, որպեսի, որովհետև դու պատասխանատու ես տեսախցիկի առաջ, հեռուստադիտողների առաջ։ Այո, շատ կարևոր է, ճիշտ եք ասում, շատ կարևոր է դա, որովհետև նույն սկզբունքով գրեթե թատրոնում կարող ես ասել։ Ես այդ մեր մասնագիտականում եմ ասում, այսինքն կուլիսից մտնելուց առաջ չկա այդպիսի մուտք եմ ասում, այսինքն ամեն ներկայացում, որ պետք է մտնես խաղաս, չհուզվես։ Եթե չհուզվես, ուրեմն ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի բան ճիշտ չի։
Ճիշտ չի աշխատում։ Ես կուզենայի դուք նաև մի քանի բառով անդրադառնաք մեր 20-ամյակին, կենտրոն հերոստանգիտության 20-ամյակին, քանի որ հոբելյանական տարի է ստարի մեզ համար, եւ երկու խոսքով այ կուզենայի մաղթեիք այսօրվա մեր լրագրողներին, թեկուզ սկսնակ լրագրողներին կամ ովքեր այս պահին գործում են, ձեր մաղթանքը, ձեր ցանկությունը եւ խորհուրդը նրանց։ Հիմա սկսեմ լրագրողներից, տեսեք, մեր շուրջը շատ են պատմություններն ու թեմաները։ Հիմա լրագրողը հերոստատեսությունում աշխատող մարդը պիտի այդ պատմությունները տեսնի, այդ պատմությունները կարողանա դարձնել ռեպորտաժ կամ հերոստա հաղորդում։ Պատմություն պետք է ստեղծես դու, եւ հերոստայընկերությունը դա կադրն է նաեւ, դա նաեւ լույսն է, դա այն մտածողությունն է, որ պիտի կարողանաս վերարտադրել դու որպես ռեպորտաժ։ Սա լրագրողներին, որպեսի քայլելիս փողոցում գտնեն, փնտրեն պատմություններ եւ կարողանան այդ պատմությունները հանձնել թղթին, հետո նաեւ էկրանին։ Իսկ կենտրոն հերոստայընկերությունում 1.5 տարի է, որ աշխատում եմ, բայց 20-ամյա պատմությանը տեղյակ եմ որպես հերոստամարդ, կենտրոն հերոստայընկերությունը կայացած հերոստայընկերություն է, իր ուրույն տեղն է ունեցել հայկական հերոստադաշտում, դա մեր նաև սեփականատիրոջ պարոն Գագիկ Ծառուկյանի ներդրումների շնորհիվ է, որը շարունակում է նաև մինչև այսօր եւ նաև շարունակվելու են այն ծրագրերն ու այն նախագծերը, որ մենք խոստացել ենք, մենք իրականացնում եւ իրականացնելու ենք։ Կենտրոն հերոստայընկերությունում նվիրալներ են աշխատել, որոնց նույնպես շնորհավորում եմ, որոնք տվել են այն ամենը, ինչ կարող էին տալ կենտրոն հերոստայընկերությանը։ Դե մենք էլ նաև ձեր հետ միասին, մեր ամբողջ թիմով պատրաստ ենք բարձր պահել այդ անունն ու պատիվը, որ վաստակել է կենտրոն հերոստայընկերությունը։ Շնորհավորում եմ բոլորին եւ կենտրոն հերոստայընկերության անձնակազմին եւ հայկական հերոստատեսության բոլոր նվիրալներին։ Շնորհակալ եք շատ, որ մեր տաղավարում եք, որ մեզ ունեք։ Ես եմ շնորհակալ։ Մենք մեր հովանավորի կողմից ունենք փոքր նվեր։ Շնորհակալ եմ շատ։ Ահա, մեր Կլեոպատրա ընկերության կողմից, մեր գործընկերության կողմից, սա ձեզ։ Շնորհակալ եմ, մաղթում եմ ձեզ բարի եթե։ Ես ցանկ շնորհակալություն, մենք էլ ձեզ ենք շնորհավորում այս երկար հրատապականին, մեկևս մաղթում ենք բարի անխափան եթերներ, որովհետև այսօր փողոցում էլ թե ընկերական շրջապատում շատ ենք տեսնում, որ բոլորը լրատվություն հետևելիս պարտադիր լսում են Էպիկենտրոն, հետևում են ձեր ռեպորտաժներին, որովհետև դա համարում են հավաստիության հրաշալի նշանակ։ Եվ ի վերջո, ինչպես ասաց Տիգրանուին, շատ կարևոր է նաև այն հանգամանքը, որ երբ որ համանցանցով ես տեսնում մի նյութ, դու չգիտես դա հավաստի է, թե հավաստի չէ, այ բայց երբ որ տեսնում ես լրատվական, այսինքն էկրանից հնչող այդ ինֆորմացիան, այդտեղ գիտես, որ ամեն ինչ ճշտված է, ճշգրիտ է եւ ամբողջությամբ համապատասխանում է իրականությանը։ Ոչ ճիշտ տեղեկություն, լրատվություն չի հնչում, ոչ ճիշտ լուր չի հնչում Էպիկենտրոնում, այնպես որ հետևեք աշխատանքին։ Անկախ բարդություններից ձեզ հաջողություններ ենք մաղթում, անխափան եթերներ ենք մաղթում։ Եկեք Անուշիկին էլ մաղթենք առողջություն, բարի վերադարձ։ Այո, բարի վերադարձ, այդ է, առիթ ունենք էլի ասելու։ Անուշի, կարոտում ենք, այսպես չի լինի։ Ասած, ես եւ մենակ մենք չենք ասում, խնդրեմ։ Բոլորն ենք։ Ես Մարիամն եմ ասում։ Ձեր շնորհակալություն, որ մեր հյուրն էիք, շատ հաճելի էր զրուցել։ Շնորհավորում ենք ձեր բոլոր աշխատակիցներին, հատկապես Էպիկենտրոնի մեր գործընկերներին։ Ձեր հերոստատիտող, այսպիսի զրույց ունեցանք, հիմա մեր եթերում կլինի Գովազդ, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը արդեն հաջորդ հյուրի հետ։ Մնացեք մեզ հետ։ Անմիջապես գնատուն ու մի շաբաթ դպրոց չգաս։ Յուհու, ստացվեց։ Ստացվեց։ Մի շաբաթ արձակուրդ։ Ես ունեմ ուզում։ Մտեք։ Կատնային շոկոլադ չտան կարամելով, կոնֆետներ էմոջի, շոկոլադ դրական լիցքերով, Grand Candy։
Ակցիան Holding-ն առաջարկում է ձեզ անշարժ գույքի նախագծում եւ կառուցապատում, ինչպես նաեւ ինտերիերի եւ էքստերիերի 3D ձևավորում, առանձնատներ, բազմաֆունկցիոնալ բնակելի շենքեր, կոմերցիոն եւ արտադրական տարածքներ։ Ակցիանը Հայաստանի կառուցապատման ոլորտ է ներդնում իր 30 տարվա փորձը։ Առաջնորդվելով նորագույն տեխնոլոգիաներով, ընկերությունը տեղական շուկայում սահմանում է որակի միանգամայն այլ չափանիշներ։ Ակցիան Holding. Փորձ, որակ, վստահություն։ Ժամանակն է մոռանալու ձեզ տանջող քրոնիկական եւ այլ բարդ հիվանդությունների մասին։ Գուանչժոու Չինական բժշկական կենտրոնը առաջարկում է ասեղնաբուժություն, ապակյա տարաներով բուժում, մերսում եւ տարատեսակ բուժման մեթոդներ։ Մարդու մարմնի վրա առկա է մոտ 700 կետ, որոնք ասեղնաբուժության միջոցով ակտիվանում են եւ ներգործություն ունենում կենտրոնական նյարդային համակարգի վրա։ Բազմաթիվ հիվանդություններ հաղթահարվում են հենց այս եղանակով։ Ողնաշարի վրիժը մտած ցախ կողմած, ասենք ցավեր ծակոցներ ունես, սուր ծակոցներ։ Ու հիմա այդ ծակոցները մեղմացած է պրոցեդուրայից հետո։ Հայաստանում Չինական Գուանջոուի հիվանդանոց։ Մեր հասցենը քաղաք Երևան, Սեբաստիա 6։ Մանրամասների համար զանգահարել 010 7280 00 096 7280 00։ Անմիջապես կառուցապատողից Նորք Մարաշի բարձրավանդակում 60-ից 240 քառակուսի մետր մակերեսով բնակարաններ ընդամենը 10% կանխավճարով։ Բնակարանի ձեռքբերման համար անհրաժեշտ գումարը արժեքի մինչև 90% չափով կվարկավորի HSBC Բանկ Հայաստանը։ Շահագործման հանձնված բազմաբնակարան համալիրը բաղկացած է 3 էլիտար մասնաշենքից։ Այն ունի անհատական կաթսայատուն, նաև ստորգետնյա ավտոկայանատեղիներ։ Հարակից տարածքները կանաչապատված են, գործում են խաղահրապարակներ։ Մենք վերադարձանք տաղավար, այս պահին մեզ մոտ ունենք շատ հետաքրքիր հյուր, մարդ, ում հեղինակային հաղորդումներից մեկի, որը արդեն 8 տարի է եթերում, առնվազն 5 տարին ես անցկացրել եմ այդ հաղորդման շրջանակներում, եղել եմ հաղորդման լրագրողներից մեկը։ Այո, այնպես որ մեր հարևան տաղավարից մեր տաղավար հյուր է եկել, լրագրող, իրավաբան, հերոստամեկնաբան, կենտրոն հերոստանգերության, քո սխալը, սահմանագից եւ հանցանքի հետքով նախագծերի հեղինակ եւ վարող Տաթևի Գալստյանը։ Բարի առավոտ։ Բարի առավոտ, Տաթևիկ եւ տաղավարը։ Ես նույնպես շատ ուրախ եմ, որովհետեւ հարազատ տաղավարում եմ հարազատ մարդկանց հետ։ Այո։ Շնորհակալ ենք։ Այստեղ մենք Վարդգեսը ձեզ ներկայացնելուց մի քանի բաներ նշել, մեկնաբան, նաև իրավաբան, ինչպես եք հասցնում ես ամեն ինչը համատեղել։ Նախ ասեմ, որ հիշեցի, ես ինքս մոռացել էի քո սխալ սահմանագից, այսինքն բավականին շատ այսպես հաղորդումներ են եղել, բայց հետաքրքիր է, որ հեռուստատեսության իմ առաջին մուտքը եղել է ձախողված։ Երբ ես 18 տարեկան դեռ չկայի, 17 տարեկան եւ այդպես որոշում էի կայացրել, որ պետք է իրավաբան դառնամ, հետո այդպես մեկ օրում որոշումս փոխվեց, որովհետեւ դասախոսներից մի քանիսը ինձ համոզեցին, ասացին դեռ դպրոցական տարիքից ամսագրերի հետ համագործակցում ես, նյութեր ես տալիս, տպագրում են, ափսոս է, դիրքդ կկորի։ Եվ այսպես ինձ համոզելով ուղարկեցին լրագրության ֆակուլտետ։ Ինչ որոշում ունեի, մտածեցի, լավ, դե եթե լրագրություն, ուրեմն հեռուստատեսություն։ Եվ մի հայտարարություն կարդացի, որտեղ ասում էին, որ այսպես եղանակի տեսության հաղորդավար է պետք եւ կաստինգ էր հայտարարված։ Կրկնում եմ, 17 տարեկան էի, դեռ 18-ը չէր լրացել, առաջին կուրսի այն առաջին օրերն են։ Եվ ես այսպես պատրաստված գնացի, որ պետք է մասնակցեմ այդ մրցույթին, եւ երբ կանգնեցի տեսախցիկի առաջ ու ինձ ասացին ինչ որ բան պատմի քո մասին, ես իմ մասին ամեն ինչ մոռացա։ Ոչ մի բան չէի կարողանում պատմել։ Ասացին, դե լավ, մի բան ուրեմն արտասանի, մի բանաստեղծություն, մի բան ես արտասանեցի, ես իմ անուշ Հայաստանի բանաստեղծությունը։ Այն որ դա հիշում էի։ Դուրս եկանք, արդեն տեսախցիկներն անջատեցին եւ ինձ ասացին, գիտես, ամեն ինչ լավ էր, բայց ձայնդ մի ձևի շատ բարակ է, երևի մի որոշ ժամանակ ծխես, ձայնդ կարգավորվի եւ դրանից հետո նոր փորձես հեռուստատեսությունում, այսպես շատ հուզված գնացել եմ տուն, շատ հուզված մտածեցի, իզուր տեղը գնացի ես լրագրության ֆակուլտետ, ձայնս շատ վատն է, չհավանեցին, ոնց եմ հաստատվելու այստեղ։ Բնականաբար այդ ստրեսը հաղթահարեցի, մտածեցի, որ
ես քանի որ շատ նյարդայնացած եի, երևի թե այդպես բարակ, ինչպես են հեռախոսը վերցնում եւ ասում, «Ալո, այլ ձայնով»։ Ես այդ բարակ ձայնով խոսեցի եւ երևի թե պատճառը դա է, ես ինձ համոզեցի դրանում։ Այո։ Եվ ընդամենը 1 ամիս անց կրկին մի հայտնի հեռուստատեսությունից մեկը հայտարարել էր կաստինգ կրկին հեռուստամեկնաբանների։ Նկարները տարանք մենք թողեցինք անվտանգության աշխատակցի մոտ, ես եւ մորաքրոջս, մորեղբորս աղջիկներ։ Երկուսով նկարները տարանք թողեցինք անվտանգության աշխատակցի մոտ, ով մեզ ասեց ուշացել եք, ճիշտ ասած, 3 ավարտվել է արդեն մրցույթը։ Դե մենք էլ ասեցինք, լավ, այսքան տեղեկել հասել ենք, գոնե նկարները թող ձեզ մոտ մնա, եթե որևէ անգամ էլի կհայտարարվի մրցույթ, հաշվի առեք մեր տեխնացությունը։ Ասաց եղավ։ Մենք գնացինք, մի 200 մետր արդեն քայլել էինք հեռուստատեսությունից հեռու, եւ զգում ենք շնչակտուր մեկը մեր հետևից վազում է։ Պտտվենք, տեսնենք այդ անվտանգության աշխատակիցն է, ով գալիս է մեր հետևից եւ ասում է գլխավոր ռեժիսորը եկավ, ձեր նկարները տեսավ եւ ասաց, որտեղից ուզում ես այս աղջիկներին գտի բեր, որտեղ մենք անգամ չէինք մտածել, որ կարելի հեռախոսահամարտողներ։ Այո, այո, լավ է հասցրեց։ Այսինքն ճակատագիրն է վազելով եկել։ Ճանապարհից մեզ հետ տարան եւ փոքր զրույցից հետո առաջարկեցին, որ որևէ նախագիծ կազմենք եւ ծրագիր ներկայացնենք։ Կազմեցինք այդ նախագիծը, ներկայացրեցինք եւ զարմանալի կերպով շատ հավանեցին եւ մենք սկսեցինք Max Power, դեռևս չգիտեմ, որ ինչպես ասում են նոյթվերից, ժամանակներից, հիմա իհարկե ծախում եմ նայում այդ հաղորդումը, որովհետև ինքը ժամանցային հաղորդում էր, շատ թեթև, շատ այսպես զվարճալի, եւ հաղորդումներից մեկի ժամանակ անգամ գլխավոր օպերատորը Արման Ներոյան մի անգամ ասեց, Տաթև ջան, ասես, ճիշտ ասած, ժամանցային հաղորդման մեջ, երբ դու ինչ որ ծաղելու բան ես ասում, ժպտում ես, միթե ես շարունակում եմ քեզ լուրջ դեմքով նայել, քոնը չի ժամանցայինը։ Շատ վիրավորվեցի, մտածեցի, դե չեն ուզում էլի երևի այս հաղորդման մեջ մնամ, այո, մի բան կա։ Իհարկե հետագայում, երբ արդեն սկսեցին հաղորդումներս ավելի լուրջ սոցիալական ուղղվածություն ունենալ, հասկացա, որ ամեն մարդ պետք է գտնվի այն ծրագրի մեջ, որտեղ իր բնավորությամբ, իր էությամբ համապատասխանում է։ Այսինքն, երբ ես ինձ հետաքրքիր են ավելի լուրջ թեմաներ, ավելի սոցիալական խնդիրներ եւ դրանք համապատասխանում են իմ բնավորության որոշ առանձնահատկություններին, պետք է հաստատվել եւ ունենալ նմանատիպ որ հաջողություն ունենալ, այլապես այդպես նկատողություն են անելու։ Կենտրոն հեռուստաընկերության եթերային կյանքի 20 տարիներից առնվազն 16-ը անցկացրել է կենտրոնում։ Իսկ ինչպես եկաք կենտրոն, ձեր մուտքը կենտրոն ինչպես եղավ։ Ահա, նշեցի, որ այլ հեռուստատեսությունում է եւ ծրագիր է անում, եւ կարճ ժամանակ անց իմացա, որ կենտրոն հեռուստաընկերությունում պետք է լրագրող, հաղորդումներից մեկում լրագրող է պետք։ Եկա, խոսեցի տնորենի հետ, այստեղ արդեն ներկայացրեցինք նա կենսագրական տվյալներս եւ հեռախոսը համարը։ Այլ հուզմունքը չկա։ Այո, հուզմունք չկա, արդեն կար փորձառություն։ Իդեպ ես արդեն երկրորդ կուրս էի տեղափոխվել եւ առաջին այդ կուրսում փաստորեն սկսել էի աշխատանքս հենց հեռուստատեսությունում եւ ամբողջովին տարվել էի հեռուստատեսությամբ։ Արդեն տիրապետում էի, գիտեմ։ Տիրապետում էի, կարելի է ասել այդպես, որովհետև ի սկզբանե արդեն հասկացել էի, որ ես տեսնում եմ ինձ հենց հեռուստատեսությունում, այլ ոլորտներ չեմ էլ փորձել անգամ։ Ինչպես նշեցի, ընդհանրապես տպագիր մամուլում եմ մի քանի հոդվածներ եւ պատմություններ տպագրել, որից հետո հենց մի անգամից առաջին քայլերս եղել են հեռուստատեսությունում։ Այստեղ հաղորդումներից մեկում որպես լրագրող գրեթե 1 տարի աշխատեցի եւ կրկին հանդես եկա հեղինակային հաղորդման առաջարկով։ Տնօրինությունը ընդունեց այդ առաջարկը եւ նշանակեց պիլոտային այսպես փորձ, այո, որ պետք է ովքեր չգիտեն ասեմ, որ դա այսպես գրված նախագծի նկարահանման փորձն է։ Այո, փորձնական տարբերակը։ Խոսքալը հաղորդումներ, բայց ոչ թոքշոու տարբերակով, այսպես հարցազրույցային կարգավիճակով մենք խոսում էինք առհասարակ սխալների եւ այն բացերի մասին, որոնք կան որևէ համակարգում կամ հենց մարդկանց կյանքում։ Հարցազրույցային տարբերակից ոչ թոքշոու, այդպես մի 8 տարի կարելի ասել, ինքը փոփոխվեց, վերածվեց թոքշոուի եւ մինչեւ 2012 թվականը այդպես թոքշոու տարբերակով հեռարձակվեց։ Դրանից հետո գիտեք արդեն որոշում կայացվեց, որ հանցանքի հետքով ծրագիրը։ Բայց բավական բարդ եւ հետաքրքիր, այսպես ասած, նախագծեր են եղել, որովհետեւ տեսեք, հիմա դուք ասացիք, ես պատկերացնում եմ, թե ինչ ճանապարհ եք անցնում։ Այսինքն ուսումնասիրություն, ոլորտային ուսումնասիրություն, բացերը գրի առնել, համապատասխան մասնագետ գտնել, հյուրընկալել, զրուցել այդ մարդու հետ եւ փորձել նաեւ ինչ որտեղ սուր հարցերով, ինտրիգային ինչ որ մթնոլորտ ստեղծել, հա, որը կհետաքրքրի հեռուստատեսությունին, որովհետեւ սովորաբար ամեն մասնագիտության մեջ դերևս կարևորը կոնֆլիկտն է, եթե կա ինչ որ կոնֆլիկտ ասածը ճակերտային
conflictul în vor bani, așa încât haii ucei, spes asat șepun, poch hosacțion, este urem de la urme, e tak chiș zruit, e tak chiș. Aio, e tak chiș ergite kincio, vor ofete Newty Match car suje, vor te herosne, nirenke impatmu, mirenc halneri masin. Ient adrenk menk vertrelenk, e hosumenk tmra molucian masin, e vasumenk te inch car cavicea, cu nena ispahin, inch pisi motetsumner, inch pisi ca canciunem șac, vom ca hargelici gorzarut neri masov, hosumem meset mi anț of tmra molucionit bujvele, patmume te inch iravicea cum ai hait nivel, e bonce carohatsel, hahtaharel, e horuște binacana bartalisa in marcanț of care ispahin în gât nivum. Aisinkam bazma այդպես հետաքրքիր սյուժեներով մենք փորձել ենք մարդկանց ներսում ինչ-որ բան փոխել։ Քո սխալի միտքը հենց այդ էր, որ յուրաքանչյուրը, ով տեսնի այդ հաղորդումը և տեսնի այն հերոսներին, ովքեր խոստովանում են իրենց սխալները, հասկանան, որ այդ սխալը գուցե հենց իր մեջ է, դրա համար այդպես ասում ենք քո սխալը։ Ի դեպ ասեմ, որ մինչ օրս մարդիկ կան, երբ օրինակ վերջերս խանութներից մեկում Միկին այսպես նայեց ու շատ իր սենց այդ դու քո սխալի տաթևիկն ես գալիս ջան։ Հետաքրքիր է որ հիշել են, այո, հետաքրքիր է որ հիշել են դեռևս քո սխալից ու պատմեց որ մի բանտարկյալի կյանք էիք դուք ներկայացնում, թե ինքը ինչպես էր փոխվել եւ այլն, տպավորվել է այդ պատմությունը եւ ես վստահ եմ որ եթե այդ կնոջ մոտ ինչ որ բան տպավորվել է եւ ինքը հիշում է, կգտնվեն հաստատ մարդիկ, ովքեր հենց այդ սխալներն իրենց կյանքում տեսած եւ ուղաց կլինեն, դա էր թերևս նպատակը այդ հաղորդումը։ Խոսենք հանցանքի հետքով հաղորդաշարի մասին, այս հաղորդումը անելու համար պետք է լինել իրավաբան, արդյոք հենց դա էր պատճառը, որ հենց հաղորդման եթերային կյանքի ընթացքում որոշեցիք, որ պետք է ստանաք երկրորդ մասնագիտությունը ու ընդունվեցիք արդեն Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը։ Ահա, հետո եք ընդունվել։ Այո, այո, երկրորդ մասնագիտությունը սա իրավաբանությունը։ Ինչպես նշեցի ի սկզբանե, լրիվ որոշում ունեի, որ պետք է իրավաբանական ֆակուլտետ ընդունվեմ եւ ինձ այսպես համոզելով են տարել լրագրություն։ Ասեցի արդեն, որ գրում ես, լավ դիրք ունես, պատմություններ եւ այլն, եւ հրաժարվեցի իրավաբանությունից, բայց եկավ մի պահ, որ հասկացա, որ այնուամենայնիվ ես եւ իրավաբանությունը պետք է ավելի այսպես մտերիմ կապ հաստատենք, որովհետեւ երբ սկսեցի ավելի լուրջ թեմաներ վերցնել, սոցիալական խնդիրներ, իրավական խնդիրներ արդեն հանցանքի հետքով ծրագիրն է, երբ ներկայացնում ենք հանցագործությունների մասին, շատ պետք է որ ներկայացնողն ինքը հասկանա, թե ինքը ինչ է ներկայացնում։ Եվ հենց այստեղ էր, որ որոշում կայացրեցի, որ ես պետք է գնամ եւ ընդունվեմ երկրորդ մասնագիտական քննության Երևանի պետական համալսարան։ Ի դեպ շատ քչերը գիտեին, որ ես պատրաստվում եմ քննության երկար ժամանակ, այսպես պարապելով, այո, պարապելով եւ այո, ավարտեցի Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, մագիստրատուրայի երկրորդ վերջին կուրսում եմ Փաստաբանական ակադեմիայում եւ առաջիկա ամիսներին նաեւ պլանավորում եմ այս գործունեությունը ստեղափոխել իրավապաշտպան ոլորտ եւ իրավապաշտպան գործունեությամբ զբաղվել։ Թվում է թե առաջին հայացքից լրագրություն եւ իրավաբանություն բավականին այսպես իրարից հեռու են, սակայն ասեմ, որ երբ այս երկու ոլորտները իրար հետ մեկտեղվում են, մենք կարողանում ենք կատարել հեռուստատեսության այն կարևորագույն գործառույթները, որի համար հենց ինքը հեռուստատեսությունը կոչված, այսինքն կրթել, դաստիարակել, լուսավորել։ Երբ մենք այսպես շարունակ ասում ենք, չէ՞, մեր հանրությունը իրավագիտակցություն չունի, տեսնում ենք շատ հաճախ մարդկանց, ովքեր կարծիքներ են այսպես արտահայտում, իսկ հիմա այնպես է, որ սոցիալական հարթակը հնարավորություն է տալիս յուրաքանչյուրին ինքն արտահայտվելու, բայց շատ լավ կլինի, եւ դրական ուղղվածություն կարող ենք վերցնել, երբ մենք սովորեցնենք մարդկանց իրավագիտակցության, այսինքն յուրաքանչյուր ոք իմանա իր իրավունքները եւ իմանա իր պարտականությունները եւ սահմանազատել այդ անցումը, որտեղ են ավարտվում քո իրավունքները եւ որտեղ է սկսվում քո պարտականությունների շեմը։ Հենց այդ տեղը, որ պետք են գալիս իրավական գիտելիքները եւ ես համարում եմ, որ հանցանքի հետքով հաղորդումը հենց ունի այդ կրթական ֆունկցիան։ Այսինքն մենք կատարում ենք նաեւ մարդկանց կրթելու, մարդկանց իրավագիտակցությունը բարձրացնելու այդ գործառույթը եւ դրանով իսկ նպաստում, որ յուրաքանչյուր ոք իմանա, այ եթե իրեն ապօրինի ենթադրենք բերման են ենթարկել, առաջին քայլերն ինչպիսին պետք է լինի, այո, կամ ոտնահարել է հարևանն իր իրավունքը եւ ինքը չգիտի այս պահին ինչ մարմինների կարող է դիմել կամ ինչ կերպ կարող է պաշտպանել իր իրավունքը, ընդհանրապես մեկ զանգով ստանում է իրավական խորհրդատվություն, մենք ունենք այսպես խորհրդատվություն յուրաքանչյուր երկու շաբթի բոլոր այն քաղաքացիների համար, ովքեր ունեն իրավական խնդիրներ, եւ խորհրդատվության ժամանակ իրենք հասկանում են, թե ինչ մեխանիզմներ ունեն այդ պայքարը սկսելու եւ ինչ կերպ կարող են սկսել։ Կարծում եմ այսօր իրոք պետք է մարդկանց կողքին կանգնել, այո, եւ օգնել։ Միշտ է պետք, եւ այդտեղ օգնության է գալիս հենց այսպիսի նախագծերը մարդկանց օգնելու, ինչպես դուք ասացիք, լուսավորելու նրանց
Այո, ասեմ։ Շատ դեպքերում զանգել եւ ասել են կներեք, ես հանցանքի հետ կովիդ դատարանն է։ Այսինքն նման մոտեցում կա մարդկանց մոտ, ոչ թե դատարան, բնականաբար բացատրում ենք ինչ դատարանն է, եկեք հասկանանք խնդիրն ինչումն է, բայց քաղաքացիները այսպես վստահություն են ունենում, երբ իրենց գործը բաց եւ թափանցիկ ներկայացվում է։ Օրինակ շատ իրավաբաններ կան, ովքեր ասում են, դե իրավաբանությունը պետք է լրիվ լուսանցքից այս կողմ կերտել, քաղաքացու խնդիրը պետք է տանել դատարան, պայքարը պետք է այն կողմում անել, որտեղ չկան տեսախցիկներ, բայց կան մարդիկ, ովքեր ուզում են տեսնել իրենց գործի թափանցիկ եւ բաց լուսաբանումը, որովհետեւ չկա վստահություն, օրինակ նախաքննական մարմնի նկատմամբ, չկա վստահություն դատական համակարգի նկատմամբ, եւ այդ վստահությունը բարձրացնելու կարեւոր միջոցը հենց այդ բաց եւ թափանցիկ հրապարակային ներկայացնելն է։ Ինչի ենք օրինակ մենք դատական նիստերը ասում, որ դռնբաց են, որովհետև այդ դռնբացության մեջ կա թափանցիկություն, կա հրապարակայնություն, այո, եւ մարդիկ կարողանում են վստահ լինել, որ եթե այս գործը հրապարակվեց եւ եթե այս գործին ծանոթացան հանրության մեծ մասը ծանոթացան բարձրաստիճան պաշտոնյաները, այստեղ որևէ մեկը չի կարող որևէ այլ, այսպես չգիտեմ, քայլեր անել կոռուպցիոն դրսևորման տեսքով։ Վստահությունը թերևս դա է եւ պատճառն էլ է դա, որ շատ հաճախ դիմում են մեծ, հետո նոր գնում են իրավապահ մարմիններին։ Ես կարծում եմ, որովհետեւ անաչառություն են տեսնում այդ ամենի ինչի մեջ, եւ տեսնում են հավասարություն, եւ այդ հավասարությունը օգնում է իրենց ճիշտ կողմնորոշվելու եւ գնալու, ահա հենց այդ զանգին, որ զանգում են ցեզ ու խնդրում են փրկություն են տեսնում, այսպես ասած, ձեր հաղորդումով ձեր մեջ։ Բայց ես ուզում եմ տալի դեպքերներ են իդեպան փակած, մի դեպք ես մի հետաքրքիր հարցն եմ, բայց ուզում եմ հարցնել։ Երբ որ երկու շաբաթի հետ հերթական ընդունելության օրերից մեկը մեզ զանգահարել էր մի կին, ես վերցրի հաղորդաշարի հեռախոսահամարը, պատասխանեցի, ֆորձվեց ինչ որ լուրջ խնդիր ունի ու խնդրեց, որ ուզում է այսօր անպայման տեսնել Տաթևիկ Գալստյանին։ Տաթևիկի հետ խոսեցի, այդ կինը եկավ մեր սենյակ եւ խնդրում եմ հաշարունակություն, արդեն դուք պատմեք, որ շուբայով իհարկե շատ հետաքրքիր պատմություն էր։ Մենք 4.5 ժամ լսեցինք այդ կնոջ պատմությունը եւ ամեն 1 ժամ անցնելուց հետո, երբ մեր համբերությունը հատում էր, ասում ենք, խնդրում ենք, ներկայացրեք, թե ինչ իրավական խնդիր ունեք, որտեղ ինքը խոսում էր ամեն ինչից։ Չգիտեմ, Ուկրաինայից սկսած մինչ Հայաստանի այն վերջին վեճերում ինքը տեսնում էր իր մասնակցությունը։ Երբ արդեն լրացավ 4 ժամը եւ ես այսպես գրիչը դրած ասեցի, չեմ ուզում այլևս ոչինչ ասեք, խնդրում եմ ասեք ձեր իրավական խնդիրն ինչումն է, այսպես նայեց ու շատ իր դեմքից եւ ասեց, ինձ բռնաբարել են։ Ասեցի, գիտեք ով է դա արել, տվյալներ ունեք, ասեց, իհարկե գիտեմ, եւ հեռախոսը բերեց եւ ցույց տվեց ինձ մուլթերոսներից մեկի նկարը։ Ես ասի, երևի թե սխալվել եք, մուլթերոսը, ասեց, այո, այո, այս սրիկան է ինձ բռնաբարել։ Այնպես որ զավեստալի դեպք է իրականում, որ 4.5 ժամ հոգեկան ինքնության տարապող անձի հետ ենք զրուցել եւ այդպես են չենք իմացել։ Անսահման, չգիտեմ, համբերություն ներդեր ունենալ, որ կարողանալ դիմանալ եւ բրավո ձեզ, որ կարողացել եք այս տարիները հաղթահարել եւ այդ զանգերը եւ այդ տեսակ համբերությունները։ Այո, շատ են նմանատիպ դեպքեր։ Եվ այդտեղից ուզում հարցնել 16 տարի հերոստատեսությունը, անձնական կյանք, ընտանիք եւ հերոստատեսություն, այ ինչ բարդություններ կա այս երկուսը համատեղելու մեջ, ինչպես է հաղթահարել այս ամենը։ Գիտեք, ինձ մեկ-մեկ թվում է, որ ոչ թե համատեղել եմ, այդ երկուսը միտեղ են եղել, որովհետեւ երբ գալիս եմ հերոստատեսություն, ոնց որ տնից տուն գամ, ինձ մոտ այդ զգացողությունն է։ Հերոստատեսությունը ինձ համար լոկ աշխատավայր չէ։ Հերոստատեսությունը մի վայր է, որտեղ ես ինձ լավ եմ զգում, որտեղ երբ իմ օրն անցնում է եւ ես տուն եմ գնում, նույն կարգավիճակն եմ զգում, որ տնից եկա նորից տուն։ Իմ երեխաները, իմ ամուսինը, մենք փորձել ենք հնարավորինս այսպես միասին լինել բոլոր փորձությունների ժամանակ, բոլոր խնդիրների ժամանակ։ Շատ դժվար է, երբ համատեղում ես, ինչպես նշեցիք, հերոստատեսություն, աշխատանք, ուսում,
նոր ծրագրեր, երեխա, դաս բավականին այսպես խիտ է լինում օրվայիմ գրաֆիկը, Տիգրանուհին կարող է փաստել, որ շատ ժամանակ ես երկու հեռախոսով կարող եմ տարբեր հարցեր լուծել, մեկը ծնողական ժողովի մասնակցությանը խնդիրը կարգավորել, մյուսով հյուրերին ընդունելու կամ նոր թեմա վերցնելու, բավականին շատ են եղել խնդիրը, բայց ասում եմ, երբ կա ցանկություն, երբ սիրում ես քո աշխատանքը, անում ես դա մեծ սիրով. Ասում, եղել են շատ դժվարություններ, բայց հիմա եթե փորձեմ հիշեմ, թե ինչ ծանր է եղել այդ տարիներին, ինչ դժվարություններ, չէ, նայում եմ այսպես մեկ շնչով գնացել եմ, բայց այո, եղել են շատ դժվարություններ, որոնք հաղթահարվել են, որովհետև կասեր, կա նվիրում, կա հեռուստատեսություն, որին դու ոչ թե նայում ես որպես աշխատավայր, այլ նայում ես, որ քո օրվա մի մասն է, քո ապրելու ոճը արդեն թելադրվում է այսպես հեռուստատեսային կյանքով։ Ես ասում եմ, ինչ շատ ժամանակ հարցնում ասում են, այ արդեն իրավական ոլորտն եք ընտրել եւ գնում եք իրավապաշտպանություն այսպես կատարելու ճանապարով, գուցե գա ժամանակ եւ դադար տակ հեռուստատեսային կյանքին, չեմ պատկերացնում այդ ժամանակը։ Արդեն չեք պատկերացնում։ Չեմ պատկերացնում եւ մտածում եմ, որ ոչ թե այդ ժամանակը կգա, այլ կգա այն ժամանակը, որ հեռուստատեսությունը եւս գործիք կդառնա այդ իրավապաշտպան գործառույթը հանրության մեջ տարածելու եւ ավելի օգնելու մարդկանց։ Եվ ինչպես որ այսօր։ Այո, ինչպես որ այսօր, այլ ավելի խորացված տարբերակով։ Այո, շատ ճիշտ բառ ասացիք, նվիրում։ Այո։ Նվիրյալներ, շատ կարևոր է։ Պետք է նվիրյալ լինես քո աշխատանքի, որ կարողանաս հաջողել, ինչպես որ դուք եք հաջողել այս տարիների ընթացքում։ Ներ շարունակ կատարելագործվելով, շարունակ սովորելով, այ դա ուզում եմ ասել։ Այ երբ մեզ թվում է, որ ահա հասել ենք մի կետի եւ այստեղից են կողմել, ինչ երկար տարիներ թվում է, թե 16-17 տարի հեռուստատեսությունում ես եւ այլևս սովորելու ոչինչ չունես, պետք է ասեմ, որ սովորում եմ ամեն օր, ընթերցում եմ ամեն օր, որոշ նախագծերի, այսպես չգիտեմ, դետալներ ուսումնասիրում եմ ամեն օր, փորձում եմ հասկանալ, թե ինչ կարելի ավելացնել, սովորում եմ գիտելիքներ, որոնք պետք կլինեն նաև եթերից հանրությանը տալու, որոնք օգտակար կլինեն նրանց իմանալու եւ եթե չլինի այդ ինքնակրթությունը եւ եթե չլինի այդ զարգացումը, ապա մենք բոլորս գիտենք, որ յուրաքանչյուր հաղորդում գալու է եւ կանգնելու է լճացման շեմին եւ այլևս տալու եւ վերցնելու ոչինչ չեն ունենալու մարդիկ։ Այո, ճիշտ է։ Շնորհակալ ենք շատ Տաթևիկ ջան, որ այսօր մեր հյուրն եք, դուք եւս մեկ անգամ շնորհավորում ենք հեռուստատեսության համաշխարհային օրվա հետ կապված։ Հանցանքի հետ քով հաղորդաշարին մեծ հաջողություններ ենք մաղթում, ձեզ անխափան եթերներ ու լիքը։ Եվ մաղթում ենք նաև մի նոր նախագիծ, մի նոր հետաքրքիր նախագիծ, քանի որ նախագծերի առումով ձեզ մոտ ստացվում է եւ մեկը մյուսի հետևից շատ կարևոր եւ շատ արդյունավետ նախագծեր են, այ մենք այն որ ասում եմ համել առաջարկ ենք անում, էլի մտածելու մի նոր հետաքրքիր նախագծի մասին, որովհետեւ շատ կարևոր է այն աշխատանքը, ինչ որ դուք անում եք։ Եթե ցույց տվեք մեր գործընկերոջ Կլեոպատրա ընկերության կողմից ձեզ հանձնել փոքրիկ փաթեթ նվեր, խնդրեմ։ Շնորհակալ եմ շատ։ Այս տոնական օրով մենք ոչ մի հյուրի, հատկապես կանանց, ցույց չենք տալիս առանց նվերի մեր տաղավարից հեռանալ։ Ձեզ շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք մեր հեռուստաընկերությանը եւս մեկ անգամ, քանի որ համընկել է, որ մենք 20 տարեկան հեռուստաընկերություն ենք, կենտրոն հեռուստաընկերությունը, ձեր հաղորդումները, մեր հաղորդումները եւ նաեւ այսօր համաշխարհային օրն է ամբողջ հեռուստատեսության աշխատողների համար։ Շնորհակալ եմ, շատ կարևոր է անխափան լինեն ձեր եթերները։ Շնորհակալ եմ։ Ես նույնպես ուզում եմ, որ ձեր եթերը լինի անխափան, ուզում եմ, որ այն գործառույթները, որ իրոք դրված է հեռուստատեսության ուսին, մենք կարողանանք պատվով կատարել, կատարենք այն գլխավոր առաքելությունը, որ դրված է մեզ այն յուրաքանչյուրի վրա, որովհետև մենք բոլորս գիտենք, որ հեռուստատեսությունը եւ ժամանակին եւ այսօր ճաշակ թելադրող է, հասարակական կարծիք ձևավորող է, եւ ես շատ ուրախ եմ, որ մեր հեռուստատեսությունը ունի այսպես սուր սահմանած ստանդարտներ եւ այդ ստանդարտներին համապատասխան եթեր է հերարցակում, զերծ պահելով հասարակության ըմբռնությունից, ժարգոնային խոսքից եւ բազմաթիվ այլ ճակերտավոր արատավոր երևույթներից, որոնք այսօր ցավոք սրտի որոշ ԶԼՄ համակարգի մի շարք ներկայացուցիչների կողմից չեն պահպանվում։ Ես ուրախ եմ, այո, որ մեր հեռուստատեսությունը պահպանում է այդ ստանդարտները, մեզ բոլորի շնորհավորում եմ, շնորհավորում եմ նաեւ մեր հեռուստադիտողներին, որովհետեւ բոլորի համար կարծում եմ հեռուստատեսության մուտքը իրենց կյանք մեծ հայտնություն էր։
Տերևս մի փոքրիկ պատմություն ներկայացնեմ եւ ես ինքս ձեզ հրաժեշտամ, շատ հաճախ ինձ հարցում են, ասում են, լավ, ինչպես էսպես հերոստատեսությունը առաջացավ։ Այ առաջացման պատճառը թերևս արմատներով ռուս մի ինժիների հայտնագործությունն էր, ով կաթոդային տրուբկա հայտնագործեց։ Դա հերոստացույցի կարևոր մասը, այսինքն առանց այդ մասի հերոստացույց չեն կարող պատրաստել։ Եվ հենց այդ հայտնագործության շնորհիվ է, որ ընդամենը 3 տարի անց Մեծ Բրիտանիայում եւ Գերմանիայում սկսեցին կանոնավոր հեռարձակումներ ապահովել, եւ այսպես հերթը հասավ մեզ արդեն 58 թվականից սկսած, մենք էլ նույնպես սկսեցինք, եւ դա ասում եմ յուրաքանչյուրիս համար հաղթանակ է, որովհետև հանրությունը տեղեկացված է, իրազեկ է, թերևս չկա որևէ մեկը, որ չիմանա, թե աշխարհի որ ծայրում ինչ է կատարվում կամ իր երկրում, իր սեփական տարածքում ինչ դեպքեր են տեղի ունենում, մեկնաբանություններ է լսում տարաբնույթ, եւ փառքասու այսօր հեռուստատեսություններ ամեն մեկը մի ուղղությամբ ներկայացնում է մեկնաբանների, կա ազատություն, խոսքի ազատություն, որը սակայն չպետք է ամենաթողության հետ շփոթել։ Եվ չարաշահել, այո, շատ ճիշտ եք, շատ ճիշտ եք։ Եվ շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, որ հեռուստատեսությունը ամենակարևոր պրոպագանդման միջոցներից մեկն է, եւ ինչ որ մենք ասում ենք, մարդիկ լսում են, եւ ինչ որ մարդիկ լսում են, նայել ընկալում են։ Այդ կարևոր է, թե մենք ինչ ենք ասում եւ ինչպես ենք ներկայացնում, ինչպես որ դուք ասացիք։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Շնորհակալություն։ Այս պահին գովազդ մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք դիմավորել մեր մյուս հյուրերին։ Մնացեք մեզ հետ։ Այս հերոսին, սիրելի հեռուստատեսող, ինձ թվում է շատ շատերը գիտենք, շատերը այսօր անկախ տարիքից, որ այսօր արդեն մեծացել են, մեծ մարդիկ են դարձել, այս հերոսին, ահա այսպես պահենք, գիտեք, բոլորը դրեթե։ Ավելին ասեմ, 20 տարի առաջ այս հաղորդումը եթեր հեռարձակվեց ու դարձավ իմ սերնդի, նաև արդեն եկող սերնդի սիրելի մանկական հաղորդումներից մեկը։ Ներկայացնեմ, թե այս պահին ով է մեր տաղավարում, ռեժիսոր, դերասան, Քերի մուլտիկնիկ հաղորդաշարի հեղինակ եւ վարող Կորյուն Մայրն է մեր տաղավարում։ Բարի լույս, բարի։ Ողջույն ձեզ, բարի լույս ձեզ, շնորհավորս ձեր տոնը, մեր տոնը։ Շնորհավորս, այո։ Դուք հարց եք տալու, ես պատասխանեմ։ Այո, նշանակ 20 տարի առաջ ստեղծեցիք այս հաղորդումը, այ գաղափարը ինչպես եկավ, ինչպես որոշեցիք ստեղծել այս հաղորդումը, որը նման մեծ հաջողություններ ունեցավ, որ դիտել եմ ես, դիտել է իմ այսօր դիտում է նաև իմ աղջիկը, դժվար է երեխաների համար հետաքրքիր ինչ-որ բան ստեղծել։ Որն է ձեր հաջողության բանաձևը։ Ասեմ, միշտ մտածել եմ Աստված ինչու է ես նկարչական շնորը ինձ տվել։ Ասում եմ, երևի մի օր պետք կգա, բացի դրանից հիմա մտածում եմ, որ բոլոր ռեժիսորները պետք է մի քիչ նկարել իմանան, որպեսզի իրենց ներքին էկրանով տեսած բոլոր պատկերները կարողանան թղթին հանձնել։ Եկավ մի պահ, որ հասկացա, որ նկարչությունը հենց այս հաղորդման համար է, որ պետք եկավ ու 20 տարի այսպես սիրում շարունակվեց, ստեղծեց ես կերպարը Քերի մուլտիկնիկ, եթե նկատել եք, ինքը Դոն Կիխոտի նման է։ Այո։ Երազանքը շատ նման է, այո, ճիշտ է։ Երազանքը փնտրող, այո։ Եվ թե այդ երազանքները փնտրում ենք եւ նվիրում երեխաներին։ Բացի դրանից ասեմ, որ միշտ երբ որ ես էի փոքր, հեքիաթները հայկական ընթերցում էին, մեր հերոսները ամենայն դեպս եղել են Քաշնազարը, ոչ օրինակելի, Զախորդ Փանոսը, ինչ որ այդպես մեծ շարունակ այդպես կերպարներ էին, այո, որոշեցի մի կերպար ստեղծել, որը օրինակելի կլինի երեխաների համար, բարինք քարոզի սովորելու, սովորեն նկարել, մուլտաշխարհ կտեղափոխի երեխաներին կարևորը։ Շատ հետաքրքիր է այն տեխնիկական լուծումները, որ դուք առաջարկում եք, միշտ ես շատ լավ հիշում եմ, թերևս ես էլ եմ բազում անգամներ դիտել հաղորդումները, այն տեխնիկական միջոցները շատ հեշտ, ինչպես կարելի է նկարել, ենթադրենք նապաստակ։ Այսինքն մարդը, որ շատ բարթացնում է, չգիտի որտեղից սկսել, որ գնալ, այ հետաքրքիր է, որ դուք որտեղից եք սկսում, ոնց եք գնում։ Հեշտ տարբերակով գեղեցիկ ստանալ է գեղեցիկ։ Ես միշտ ասում եմ Դյուրինգ կերպարով ձեզ սովորեցնեմ նկարել։ Այո։ Տեսեք, ես նկարիչ չեմ, նույնիսկ նկարչական դպրոց չեմ գնացել, Աստծո շնորհքը տվել է, Աստված նկարել եմ սովորեցնում փոքրիկներին, ուսա չեմ համարում, որ մենք արհեստավոր պրոֆեսիոնալ նկարչություն ենք սովորեցնում, ուղղակի երեխաներին սովորեցնում եմ ավելի
չվախենալ նկարելուց, կարողանան ինչ իրենց նկարներ, գեղեցիկ նկարներ, փոքրիկ նկարներ, որ նամակներ են ինձ գրում, որ դժվար է, մեզ մոտ չի ստացվում, ես ամեն ձև գտել եմ այն պատասխանը, որ կարելի է նկարել ամեն մեկին նկարած ու յուրովի է, լավ թե վատ դա կապ չունի, երևի թե ինձ մոտ էլ ստացվում է երեխաների հետ. Երևի այն ժամանակ Արմենակոպ հեռուստա։ Արմենակոպ հեռուստա ընկերություն անպայման քերի մուլտիկնիկին, հենց այդպես է նամակը ստացվում։ Հաղորդում եմ, ծնվել է Արմենակոպ հեռուստա ընկերությունում այն ժամանակ 2002 թվականին, առաջի եթերը սեպտեմբերի 18-ին էր, այս տարի լրացավ 20 տարին։ 20 տարի։ 20 տարի։ Դե մենք տեսեք թիվ ենք հնչեցնում, 20 տարի, բայց դա մի հսկայական ժամանակ է, որ արդեն սերունդ է փոխվել։ Սերունդ եւ սերունդ։ Տակավին երիտասարդ։ Տակավին երիտասարդ, բայց ես ասեմ, որ չեք փոխվել, ոնց կա, դից մնացել։ Շատ լավ, երևի քեռու։ Լավ է պահպանվել։ Քեռու կախարդական Ալբուլդան երևի ինձ երիտասարդ է պահում։ Այո, երևի չէ, վստահ եմ։ Դուք դեպի ներողություն եմ խնդրում, շատ ներողություն, գովազդով ընդմիջվենք, որից հետո կվերադառնանք ու շարունակենք շատ հագեցած ուրիշը, որովհետև շատ հետաքրքիր ինֆորմացիա է հերոստատեսությունը։ Այս պահին գովազդ, այո, մեր եթերում, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Ալբուլդա, մենք վերադարձանք, վերադարձանք տաղավար։ Ես ես պետք է քերի մուլտիկնիկով դիմեմ, չգիտեմ Վարդգեսը ոնց է ուզում։ Այո, քերի մուլտիկնիկ, իսկ ինչու Ալբուլդա։ Հորինեցիք մի կախարդական խոսք, որ երեխաներին հետաքրքրի, ոչ մի լեզվի հետ կապ չունենա, երբ կախարդական լեզվի հետ կապ ունենա, ու հասկացա տարիների ընթացքում, որ իսկապես Ալբուլդան կախարդական ուժ ունի։ Այո, եւ աշխատում է։ Եվ աշխատում է, հա։ Շատ հետաքրքիր է, տեսեք դուք, մենք նախորդ հյուրեր ունենք հանցանքի հետքով մեր Տաթևիկին, մեր տաղավարում, դրանց առաջ։ Ես լսում էի։ Այո, Մարիամին, չգիտեմ, Մարիամին։ Եվ զարմացած եմ, որ Մուլտերոսը այդպիսի բան է արել։ Չէ՞։ Շատ զարմացած եմ։ Շատ լավ է։ Այո, այո։ Դե ծավալվեմ։ Ծավալվեմ։ Մուլտերոսին չնկարեք։ Ինչ եմ ուզում ասել, տեսեք։ Կար Մուլտերոսներ են երևի։ Դե լինում են այդպես մեկ-մեկ տենց, այ որ ձեր հաղորդումները չեն դիտել, դրա համար էլ այդպես է։ Խորհուրդ ենք տալիս դիտել։ Մանկություն չեն ունեցել։ Տխուր մարդիկ։ Դժբախտ մարդիկ, լավ մանկություն չեն ունեցել։ Շատ ճիշտ է։ Ինչ էի ուզում ասել, ներողություն խնդրում, միտքը չընդհատվի, ինչ էի ուզում ասել, դուք գործ ունեք մի ուրիշ աշխարհի հետ, դուք ունեք գործ երեխաների հետ, որը շատ կարևոր է, շատ նուրբ աշխատանք է պահանջում, որովհետև 20 տարի պահել հաղորդումը շրջագայելով տարբեր հեռուստատեսություններով և գալ այսօր արդեն հանգրվանել կենտրոն հեռուստատեսությունում, բավական բարդ աշխատանք է, թեև գոնե թե մենք պատկերացնում ենք։ Մենք, այսինքն այս մասնակցության մեջ գտնվող մարդիկ, ովքեր բազում առիթներ են ունեցել երեխաների հետ շփվելու, երեխաների համար աշխատանք տանելու, այն ինչ որ դուք եք անում։ Շատ նուրբ աշխատանք է, եւ այդ աշխատանքի մեջ ինչ հետաքրքր, ինչ, այսպես ասած, փոխհարաբերում եք ունեցել երեխաների հետ։ Եղին են առիթներ, որ հանդիպեք այն երեխայի հետ, որը շատ է ուզում հանդիպել քերի մուլտիկնիկին, կամ եղել է մի նամակ, որին անպատասխան չեք կարող թողնել եւ անպայման դուք պետք է այդ նամակին պատասխան տա, կամ այսպիսի հետաքրքիր 20 տարվա ընթացքում եղած իրադարձություններ կարող եք մտաբերել։ 20 տարվա ընթացքում լիքը բաներ է եղել եւ նամակներին եմ պատասխան, միջով այսօր ես ասենք այսպիսի 20 տարի առաջվա նամակներ եմ ստանում եւ այսօրվա նամակներ ծրարներով, կախարդական փոստարկղում գծված։ Հա, միջև հիմա այդ կախարդական փոստարկղը կա, անպայման ընդերցում եմ բոլորի նամակները, եթե լավ առաջադրանքները լինում, անպայման նկարում եմ, օրինակ ասենք մի փոքրիկ ինձ նամակ եք գրել, որ խնդրում եմ քերի մուտիկնիկ նկարի սիրահարված հողաթափիկներ։ Բայց հասկացա, որ գեղեցիկ վերնագիր է, լավ առաջադրանք է, ու ես նկարեցի այդ հողաթափիկներ, աչքերով, սրտիկներով, սենց միջի, ու գեղեցիկ բան։ Երեխաների երևակայությունն էլ կարծես թե մեծերի հետ կապ չունի։
Eto miak herostatitognu handisates na vor khapel ches karogh. Այո. Ամենափոքրիկ սխալը, սուտը իրանք զգում են. Ինչքան ես դու էներգիայով իրանց հետ, ինչքան ես ճշմարիտ աչքերով, ժպիտով, ոչ թե տեսախցիկները միացին մտածկերպարի մեջ, երևի ինձ ու քերի մուլտիկնիկին մի փոքրիկ բան է. Մենք ուղղակի տարբեր մարդիկ ենք, քերի մուլտիկնիկը ուղղակի մարդ ես, բայց ես էլ երեխաներ որպես կորյուն այլ շատ եմ սիրում. Միակ հանդիսատեսն է, որ շատ անկեղծ է, շատ, իսկ նամակներին, տարբեր նամակներին, երեխա եղել, որ մի քիչ տխուր բան եմ ասում, նամակի մեջ գրել է, որ ես հայրիկ չունեմ, կուզենամ քերը որ տիկնիկ լինես դու իմ հայրիկը, այսենց տխուր, հետաքրքիր, ես փորձել եմ նրա նամակին չպատասխանել, բայց նվերներով պատասխանել, որպեսզի դրա մասին էլ չխոսանք, մենք իր վերջում։ Այո, հետաքրքիր է, իսկ հանդիպումներ երեխաների հետ։ Շատ, շատ են լինում, այս տարի օրինակ 20-ամյակի կապակցությամբ մուլտիկնիկ հաղորդման մեծ կրկեսային շոու ծրագրով հյուրախաղերով մեկնեցինք Մեղրի, ամբողջ մարզերը, Ստեփանակերտ, ես մտածում էի, որ ինտերնետը այսօր կարող է մոռացության տված լինքերի մուլտիկնիկին, մի հատ փորձել, արդյոք այսօրվա հեռախոսի մեջ գտնվող երեխան կհետաքրքրի քերի մուլտիկնիկի կերպարը կամ իր ներկայացումները, պարզվեց, որ այո, լիքը դահլիճներով, մանավանդ Ստեփանակերտում, փայլող աչքեր, ու վերջում էլ լուսանկարվում էինք եւ այլն։ Իսկ փողոցում ձեզ ճանաչում են երեխաները, թե բոլորի մոտ ընդունված է թաքստով։ Ես ամենի ճանում եմ, որ փողոցում կների, ամենի ճանում եմ, որ փողոցում ինձ չճանաչեն, որտեղ դա մի փոքրիկ պատերազմ կլինի երեխան լավ առումով երեխաների եւ ինձ միջեւ։ Դրա համար այդտեղ մոնտաժային ձայնն ենք բարակացնում, իրան ավելի ուրիշ կերպար ենք դարձնում, իսկ այս վիճակում դու պատկերացնում ես սենց քերի։ Ես ուզում եմ հարցնել մրցանակաբաշխություն, ՏԵՖ-ի մրցանակաբաշխությունը, որը 2015 թվականին ստացել եք։ Այ խնդրեմ մրցանակաբաշխության եւ դա եւ քերի մուլտիկնիկի մրցանակաբաշխության մասին։ Խնդրեմ ՏԵՖ-ին մեզ մուլտիկնիկ ստեղծագործական խմբին հրավիրեցին ՏԵՖ-ի հեռուստատեսային ամենամյա մրցանակաբաշխության 2015 թվականին։ Դե գնացել էի մասնակցության համար, երևի ակնկալիքներ չկար, որ ինչ-որ բան կստանանք, երևի ասեմ գնանք, երկիրը կպտտվենք, համեղ կգան, բայց պարզվեց, որ վերջում լավագույն մանկական ուսուցողական հաղորդում ստացա որպես մրցանակ, մուլտիկնիկ հաղորդումը, այդպես հանգիստ առանց ավելորդ ուրախության, հարցանի կվերցրին Հայաստան։ Այո, շնորհավոր ենք, թե դուք ինչ-որ ուշացում, բայց այնուամենայնիվ շնորհավորողները այն ժամանակ իշխանությունը պետք է շնորհավորեն։ Այո, իսկ այս մրցանակաբաշխության մասին։ Տեսեք, հաղորդումը 20 տարեկան է, իսկ մուլտիկնիկ ազգային մանկապատանեկան ամենամյա երաշտական մրցանակաբաշխությունը արդեն 12 տարի է, քանի որ սիրված հաղորդում էր, ավելի շատ երեխաները վստահում էին այս կերպարին, որոշեցի պետության գործ անել։ Մեկ տարվա մեջ, ովքեր երեխաների համար ինչ-որ բան են անում, ուրախացնում են, ներկայացումներ են բեմադրում, երգեր են հորինում, կամ փոքրիկներ, ովքեր երգում են, պարային խմբեր եւ այլ եւ այլ, որոշեցի խրախուսել այդ փոքրիկներին, նաեւ մեծերին, ովքեր գնահատված չեն պետության կողմից, չգիտեմ, այլ անհատների կողմից, որոշեցի այդ մարդկանց խրախուսել, ասել, ապրեք, որ երեխաների համար այսպիսի բաներ եք անում, աճպարարներ են այնտեղ լավ գնահատանքի արժանանում, արցանիկներ, դիպլոմներ, ամանորյա վերջին տարվա վերջին օրը ամբողջությամբ նկարանում է, կենտրոն հեռուստաընկերությամբ ցուցադրվում, կարծում եմ լավ բան ենք անում, ու այսպիսի լավ ընկեր ունեմ քանդակագործ, Միքայելը Քոթանի ջան, այս կերպարին ստեղծել, եթե հիշում եք քերի մուլտիկնիկը առաջ այսպիսի մորուքով էր։ Այո, մի քիչ փոխվել են, ժամանակները փոխվել են, մորուքն էլ հետ է։
Ստեղծել եք մի հաղորդում, որը հետաքրքիր է տարբեր սերունդների համար։ Մինչև նկարահանումները սկսելը, ես ես ձեր հետ զրույցում նշեցի, որ ձեր հաղորդումը մեծ սիրով դիտել եմ ես, դիտել են իմ հասակակիցները, այսօր դիտում է դուստրս նաև իր հասակակից երեխաները։ Գաղտնիքը ինչու՞մն է կայանում, որովհետև կան շատ մուլտֆիլմեր, որոնք որ հետաքրքիր են եղել ինձ, բայց այսօր դուստրս դրանք չի ցանկանում դիտել, այստեղ այլ ինչ-որ սերունդների բախում, բայց ձեր հեռուստահաղորդաշարի պարագայում բոլոր սերունդների մոտ ոնց որ ես եմ ընդունել, այդպես ընդունում է աղջիկս։ Ինչու՞մն է գաղտնիքը։ Եթե հումորով ասեմ, գաղտնիքը այլ բլդայի մեջ է, այդ կախարդական խոսքի մեջ, եթե ավելի լուրջ, երևի անկեղծություն։ Յուրաքանչյուր հեռուստատեսության աշխատող, հատկապես հաղորդավարներ, պետք է լինեն անկեղծ։ Գիտենք, սցենարներ կան, որ պետք է ընթերցել, բայց այդ ամենի մեջ պետք է դնել քոնը։ Դու ոնց ես մտածում դրա մասին։ Մեկ չէ քեզնից խոսես։ Քերիմուտիկնիկը հենց ընկերպարն է, որ խոսում է փոքրիկներին հետ, շատ անկեղծ, ու անպայման ուզում է, որ ամենաչնկարող փոքրիկը այս պահին վերցնի մատիտ ու նկարի։ Իսկ եղել են դեպքեր, որ երեխաները սկսել են ձեզ հետ նկարել ու արդեն մասնագիտության ընտրության առջև կանգնելուց որոշել են, որ մենք պետք է դառնանք նկարիչներ ու դա նրանց մոտ հաջողել է։ Վերջերս ինձ հյուր եկան, սովա սպասում էին հաղորդումը, ես ընդեղ էլ ասեցի, մի անգամ այգում զբոսնում էի, սիրում աղջիկ, դե տարիքը երևի մի 25-30 տարեկան կամ չգիտեմ, իր ընկերոջ հետ քայլում էր, հանդիպեց ինձ, թե ոնց ճանաչեց, ընդհանրապես այսպես չեն ճանաչում, ինձ շատ քիչ են ճանաչում։ Ասես, կարելի է ձեզ համբուրել, ասես, ինձ հաճելի կլինի, բայց իմանալ ինչի համար։ Ոնց կարա սիրուն աղջիկ ինձ համբուրի, ես ասեմ ոչ, բայց իմանալ ինչի համար, ասես, եթե ձեր հաղորդումը չլիներ, գուցե ես իմ մասնագիտությունը չընտրեի, նկարչուհի եմ, ու իր հեռախոսի մեջ ցույց տվեց իր աշխատանքները կտավի վրա, զարմանալի տաղանդավոր։ Ճակատագրեր եք փոխում փաստորեն։ Չեմ ուզում այդքան ինձ գովել, բայց այդպես։ Բայց այդպես, բայց այո, այդպես է ստացվում։ Բայց չեմ երկու։ Բայց չեմ երկու։ Շատ հետաքրքիր է։ Ես ինչ եմ ուզում հարցնել։ Եղել է պահ, որ տեսեք, արտիստի համար կամ թեկուս հաղորդման համար մարդ, որ 20 տարի մնա նույն կերպարի մեջ, եւ ինքը ընկալվի որպես քերի մուլտիկնիկ, թերևս ստացվում է կյանքի մի հսկա փուլ, դուք նվիրել եք այս կերպարին, այս հաղորդմանը եւ երեխաներին, այո, չկար միտք փոխել, ինչ որ մի նոր հաղորդում ստեղծել, կամ եղել է այդ ընթացքում մի միտք, որը ձեզ հետ է պահել, ասել եք, այ ինչու ափսոսեցի, ինչու պետք է սենց անեի, գուցե այլ բան անեի կյանքում, այլ մասնագիտություն ընտրեի կամ չգիտեմ։ Ասում եմ, որ ինքը 20 տարիների ընթացքում մուլտիկնիկ հաղորդում տարբեր էջեր ունեցավ, կախարդական փոստարկը, երաշտական մասեր, տեսահոլովակներ, տարբեր էջեր ունեցանք, հետո մուլտերի աշխարհ եւ այն։ Հետո ես հասկացա, որ փոքրիկներին երևի թե այս հաղորդումում հետաքրքրում է ինչպես նկարելը, ինչպես հեշտ դյուրին ձևով նկարելը, դրա համար կոնկրետ այն ինչ որ ինքը բուն միտքներ պահեցինք նկարելը, քանի որ ասում եք մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ, այդ միտքը պահեցինք, կարծում եմ մենք երեխաների հետ իրար լեզու գտել ենք, ու չգիտեմ։ Այո, հետաքրքիր է։ Ձեզ ինչ ասեմ, մաղթում ենք անխափան եթերներ, շարունակական լինի ձեր եթերները, որովհետև անհավատ 2 տասնամյակ։ Այո, կրկնվում եմ, շատ կարևոր գործ եք անում դուք, հատկապես գործ ունեք երեխաների հետ, իսկ երեխաների սիրտն ու հոգին մաքուր է, մաքրա մաքուր, կարելի ասել, եւ ինչպես դուք ասացիք, այո, անհնար է երեխային խափել, անհնար է ինչ որ մի կեղծավորությամբ երեխային բերել մի, չգիտեմ, համոզել, ինչ որ բան լսել, կամ նայել։ Դու կարել եք դա մաքուր սրտով, ազնիվ կերպով եւ դրանով էլ հեւ հաջողել եք, վստահ եմ, այս 20 տարիները փաստում են դրա մասին։ Ձեզ մաղթում եք նորանոր հաջողություններ, թող զարգանա Քերի մուլտիկնիկի հաղորդաշարը եւ ունենա նոր էջեր, նոր հետաքրքիր, անշուշտ պայելով, ինչպես դուք ասացիք, այդ նկարչական հատվածը, որը թերևս իմ, Տիգրանուհու շատ երեխաների համար ամենասիրելին եւ ամենահաճելի հատվածն էր։ Ինչ հրաժեշտ ասեմ, որ քանի որ ֆիլմեր եմ նկարում, գեղարվեստական ֆիլմեր, հա, մեծերի համար, շատ կցանկանայի, որ այսօրվա իշխանությունը, հնարավորություն ունեցող մարդիկ նաև ուշադրություն դարձնեն մանկական ֆիլմերի,
Եթե այդպես առաջարկ լինի, մեծ հաջողություն կարելի է նաև մանկական համագործակցել եւ մանկական դաստիարակչական ֆիլմեր նկարել։ Դետակի, ես չգիտեի, բացա այդպեսի ֆիլմերի մասով։ Նախաճաշ երկուսի համար դա ինքն ֆիլմն է։ 3 գումարած 2 կիլոգրամ ֆիլմը գյուղ։ Իսկ ինքն ռեժիսորը մասնագիտության։ Հրաշալի։ Բայց երեխաներով եմ զբաղվում։ Էդի դերևս ես վստահ եմ ինձ համար է բացահայտում։ Շատերը այդ մասին գիտեն։ Ամեն դեպքում բոլոր դեպքերում ձեզ հաջողություն ենք մաղթում, որովհետև նաև շնորհավորում ենք հեռուստատեսության համաշխարհային օրվա հետ կապված։ Բոլորին շնորհավոր, Անուշիկին շատ շնորհավոր, ասել հասկացա որ հիվանդ է, հա։ Այո, վատառող չէ, շուտով կվերադառնա եթեր։ Ողջունում ենք նաև դες, ոչ մի հյուր անտարբեր չի մնում Անուշիկից։ Բոլորը քեզ հիշում են։ Բոլորը հիշում են Անուշիկին։ Եվ անհամբեր սպասում։ Հին բարեկամներ։ Հին բարեկամներ, այո։ Դե շնորհավոր ձեզ, շնորհակալություն։ Շնորհակալ ենք։ Այս պահին սիրելի հյուրատիտող մենք ունենք տեսահոլովակ, որից հետո կվերադառնանք, տեսնենք թե ինչ կատարվեց այն ամենայնիվ մեր խոհանոցում, այն համբեր խնձորով տարտը, որից հետո կշարունակենք մեր եթերը։ Մնացեք մեզ հետ։ Մենք վերադարձանք տաղավար, մեր հետաքրքիր հյուրերը արդեն ցավոք մեզ լքել են, բայց չմոռանանք, այսօր մի շատ հետաքրքիր միջազգային օր ունենք, այսօր ողջույնի համաշխարհային օրն է, եւ ցանկանում ենք ձեզ ներկայացնել, թե աշխարհի տարբեր երկրներում ինչպես են ողջունում մարդիկ միմյանց, որովհետեւ ինչպես ամենասկզբում Վարդգեսը նշեց, մի հետաքրքիր պատմություն կար ողջունի հետ կապված Ամերիկայում, որ բոլորը ժպտում են, այո, բոլորը ժպտում են, քանի որ լեզուն չգիտեն, դե ժպտում են, այդպես ժպիտով այդպես իրար հետ փորձում են խոսել, դրանից էլ գալիս է ամերիկական այդ հոլիվուդյան ժպիտ կոչվածը։ Իսկ ֆիլիպինցիները մի հետաքրքիր ժեստ ունեն, այն կոչվում է մոնո, որով պատվում են մեծահասակներին։ Նրանք վերցնում են մեծահասակների ձեռքը ի նշան ողջույնի եւ դնում իրենց ճակատին։ Ճապոնացիները միմյանց ողջունում են խոնարվելով։ Խոնարհման տևողությունը եւ աստիճանը կախված է իրավիճակից։ Հնդիկները ընդունում են, սա ճապոնացիների մոտ է։ Ահա։ Հետաքրքիր է, քանի վարկյան են այդպես մնում։ Չքան երկար։ Հնդիկները ընդունում են ձեռքերի այս դիրքը եւ միմյանց ասում նամաստե։ Նամաստե։ Ահա։ Թայլանդում ողջույնը նման է հնդկականին։ Միակ տարբերությունը այն է, որ Թայլանդում ձեռքերը բարձրացնում են միջև ճակատը եւ փոքրինչ խոնարհվում։ Իսկ Ֆրանսիայում ընդունված է համբուրել դիմացինի այդը հանդիպման ժամանակ։ Այո, բայց ես ողջույնի ձևերը շատ են, բայց որքան հիշում եմ, 3 անգամ են, չէ՞, համբուրում, թե 2 անգամ Ֆրանսիայում։ Ես ինչքան գիտեմ, 2 տեմ, ես էլ եմ, թե կարծեմ 2 անգամ են անում։ Հետաքրքիր է, տես։ Հայրից եմ ածրել։ Մենք հաճախ ձերքով ենք միմյանց բարևում, այսպես ձերքով են ամենից սեղմում են։ Մի խոսքով, շատ հետաքրքիր օր ունեցանք այսօր, խոսեցինք հեռուստատեսության մասին, ողջունելու բարևելու մասին եւ ունենք այսօր շատ հետաքրքիր նաեւ տարթ, ինչպես ասում են, խնձորով տարթ, մեր Համլետը հիմա տեսնենք եւ ի վերջո ինչ ունեցանք, ինչ ստացանք, խնդրեմ։ Կարող են ցույց տալ արդեն հեռուստատեսությունները տեսնեն։ Ահա։ Ինչպես ասում, ես գոհ եմ։ Ես գոհ եմ, այո, ընտիր, ինչպես կասեր Անուշը, ընտիր է ստացվել, տեսքը որ շատ խոստումնալից է։ Խնդրում եմ ասես, ինչքան մնաց 30, քանի րոպե։ 30 մոտավորապես 30 րոպե մնում, 25-ից 30 րոպե։ Դա արդեն ինչից հետո ենք տեղափոխում ջեռոց։ Վերջնական ինչպես է կատարվում process-ը։ Վերցնում ենք համապատասխան տարան, որի մեջ թվում է թվածքը։ Մոտավորապես 130 գրամի չափով շաքարավազը մարմանդ կրակի վրա հալեցնում ենք, որպեսզի ստանան կարամել, ավելացնում ենք 20 գրամի չափով կարակ։ Այդ հալված ընդհանուր մասան, համասեռ մասան լցնում ենք տարայի մեջ, թվածքի համար նախատեսված, եւ գթալով տարածում, որից հետո կեղևազրկված խնձորը արդեն կտրատված տարբերակով գեղեցիկ դասավորում ենք այդ կարամելի վրա, հետո արդեն շերտավոր խմորը երկու մասի բաժանում, կրտնակի ալյուրի միջոցով բացում, առաջին շերտը փռում ենք, որից հետո կարակ ենք քսում, հետո երկրորդ շերտը ու կարակ։ Եզրերը թեթև ձևավորում ենք, որպեսզի խմորը մեկը մյուսից չառանձնանա, ջեռոցը նախորոք տաքացնում ենք 180 աստիճան, նախորոք պետք է տաք, նախորոք տաք վիճակում արդեն ուղեկցում ենք ջեռոց, թողնում ենք այնտեղ մոտավորապես 25-ից 30 րոպե։ Խմորի տեսքից այո, լսում եք։ Հետաքրքիր ոսկեգույն է այստեղ ստացվել, գաղտնիքի ինչումն է։ Այդ ամբողջը կարամելի ու կարաքի շնորհքն է, այսինքն տեղափոխենք այնտեղ։ Երբ որ համապատասխան ջերմաստիճանում երբման process-ը կատարվում է, այսինքն կարամելն ու կարաքը չի վառվում, այսպեսի ոսկեգույն տեսք է ստացվում։
Եվ համնել ընտիր։ Համնել դե բնականաբար։ Հոտնել աննկարագրելի լավը մեր հյուրերն էլ երբ որ տաղավարում էին անցած ասում էին որ շատ հետաքրքիր հոտ է հոտ է տարածվել տաղավարում եւ մենք հոստացել ենք որ պետք է մեր հյուրերը այդ առումով ամեն անգամ գալիս են ասում են որ այս ինչ հոտերը գալիս ձեր տաղավարում։ Իսկ այդ հոտերը գալիս են նրանից որ մեր պրոֆեսիոնալ համլետն է աշխատում այս տաղավարում։ Եվ որին օգնում են մեր գործընկերները, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, որ մեր հետ են Homeland ընկերությանը, իրեն անբազմատեսակ պահածոներով, կոմպոտներով, շնորհակալություն հայտնենք նաև ֆրուկտովի սատ հյութերին, թարմ հյութերը ամեն առավոտ մեզ համտեսելու և վայելելու համար, և շնորհակալություն հայտնենք Կլեոպատրա ապրանքանիշին, իշ նաև հաճելի փաթեթներով մեր հյուրերին տաղավարից ճանապարհելու համար, իսկ այս պահին, սիրելի հյուրեր, սիրելի ներկայացուցիչներ, հիմա փորձենք, արդեն ես խառնում եմ իրար, որովհետև անհամբեր եմ։ Ինչ վերաբերում է թխվածքին, ես գիտես Համլետ, թուլություն է։ Իսկ դու քաղցրակեր ես Համլետ։ Ես բավականին։ Ընդունված է ասել, ընտիր, հոյակապ, հոյակապ համունի, այսպիսին էր մեր առավոտը, սիրելի հեռուստադիտող, ձեզ մաղթում ենք լավ աշխատանքային ընթացք, ովքեր աշխատում են, ովքեր տան են, լավ օր ենք մաղթում, իսկ մենք կհանդիպենք վաղը առավոտյան և կրկին տաղավարից ձեզ կասենք ողջույն և բարի լույս։